այրվում, երրորդը վերևում գրել է, եթե չի ստացվում միանալ, խորհուրդ տալիս այլ բրաուզերով փորձել, կամ եթե հեռախոսով եք մտնում լավագույն արդյունքի համար, օրինակ հեռախոսով պետքա հեռախոսի հատուկ app կա get response-ի, բայց հեռախոսի բրաուզերով փորձել կամ բրաուզերի քեշը մաքրել, ամեն դեպքում կարծում եմ, որ ձեր մոտ է խնդիրը, ու որովհետև արդեն 70 հոգի հենց այս պահին ուղիղ եթերում եմ, պես որ կարծում եմ, որ դուք պետքա ձեր մոտից ուղեք մի քանի կարևոր բան ռեգլամենտի մասին, հա, ռեգլամենտ հայերեն ո՞նց է, ռեգլամենտ, հա, ռեգլամենտի մասին, նախ ամենաառաջինը ո՞նց են կանում, եթե ընթացքում հարցեր են առաջանում, առաջարկում եմ այդ հարցերը ֆիքսել ձեր մոտ, վերջում այդ հարցերը կտակ, սա առաջին, երկրորդ կարևոր պահը, երկրորդ կարևոր պահը, եթե, չէ, հարցերի հետ կապված, ուղղակի սենց հիմա ես զուգահեռ նաև մյուս հարցերին եմ պատասխանում, երեխեք մի բան խնդրեմ, ստեղի ծեղացներից, որ որոշակի պատկերացում ունի, թե ինչ արեցիք, որ մտակ կամ ինչ-որ հատուկ բան արեցիք, խնդրում եմ չաթում մեր ChangeLab-ի չաթում եղած մարդկանց տեղեկացրեք, թե դուք ինչ արեցիք, որովհետև ամեն դեպքում կարծում եմ տեխնիկական խնդիր է, ես ամեն դեպքում հեռախոսիս ձայնը անջատում եմ, վսյո էլ ներողություն, բայց էլ չենք կարող մտնել, որովհետև հիմա պետք անցնենք գործի բուն բովանդակությանը, ինչ ենք անելու կամ ինչպես ենք անելու, ոնց անցկացվում դասընթացը, դասընթացը բաղկացած է երեք հիմնական դասից, այսօր եւ մյուս երկու շաբթի մենք էլի վեբինարներ ենք ունենալու, վեբինարը չի լինելու կոնկրետ գործիքի մասին, այլ վեբինարներն ընդհանուր պատկերացում ստեղծելու համար են, ինչի համար, որովհետև ըստ էության, եթե դուք չիմանաք ինչպես այդ ամեն ինչի նույն մարդկանց ողնաշարը, համապատասխանաբար բժիշկ դառնալու համար պետք է շատ լավ կարողանանք պատկերացնել, թե ինչ կառուցվածք ունի մարդու ողնաշարը, այս կտրվածքով մենք հիմա սովորում ենք ողնաշարը, հա, այս թվային մարքեթինգի ժամանակակից մոտեցումն է, թե ինքը իրանց ինչա ներկայացնում եւ ոնց են աշխատում իրանց հետ, եւ ամենակարևորը էլեկտրոնային կոմերցիան, որը որ այսօր աշխարհում դարձել է թիվ 1 խնդիրներից մեկը, ու այդ խնդիրները մենք պետք է լուծենք միասին, ու դուք դառնալու եք այդ խնդիր լուծողներից մեկը, դասընթացը իմ մոտավոր հաշվարկներով տևելու է ժամու կես, 1 ժամ 40 րոպե, այնպես որ եթե ձեռքի տակ ունեք սուրջ թեյ, անպայման վերցրեք, ես օրինակ ունեմ, երրորդ կարևորությունը, ձեռքի տակ ունեցեք բլոկնոտ, ես ընթացիկ անընդհատ բաներ եմ ասելու, որոնք որ օրինակներ են, որոնք որ ներառած չեն պրեզենտացիայում, բայց կարծում եմ, որ դրանք ձեզ հետաքրքիր կլինի, սյո, եթե պատրաստ եք, լսվում է, ամեն ինչ նորմալ է, գնացինք առաջ, ուրեմն ճիշտ ասած ես առաջի մի քանի սլայդերը զուտ ոնց որ սովորության համաձայն բոլոր տեղեր դնում եմ, բայց եթե ինչ պարտադիր չի բոլորն իշ ճանաչեն, կամ ասենք ընթացքում կարող է ինչ-որ մեկը մենակ չի նայում, ընկերոջ հետ է նայում, ու կամ ծանոթի կամ գործընկերոջ, հետևաբար ներկայանամ, ես Արտակ Հարությունյանն եմ, թվային մարքեթինգի մեջ եմ դեռևս 2008 թվականից, տարբեր պրոյեկտներով, տարբեր ընկերություններում աշխատելով, հիմա ունեմ իմ երկու ասենք ասած պրոյեկտները, բացի եմ, որ փորձում եմ համակարգել ՊՏՀ-ի թվային մարքեթինգի ուղղությունը, Smartology-ն դա կրթական նախագիծն է, որը որ նախատեսված է թվային մարքեթինգի կրթություն տարածելու մասով, կրթություն տալու մասով, եւ MCG-ն, որը որ թվային մարքեթինգի գործակալությունն է, նու հայերեն ասած, տենց
SMM agency, հա։ Իրականում չեմ ցիմ այդ բառը այդքան։ Եվ քանի հավաքվել ենք, դա ասեմ, որ այսօր AMCG agency 7-ամյակն է, 2014 թվականի փետրվարի 1-ին ընկերությունը հիմնեցինք ու կարող եք շնորհավորել, այո, ես պատրաստ եմ շնորհավորանքներ ընդունելու։ Մի քիչ ասեմ, որ աշխատել եմ 200-ից ավել տարբեր տեսակի ընկերությունների հետ, կառավարության հետ, տարբեր նախագծերի, տարբեր պրոյեկտների շրջանակներում ու չգիտեմ, իմ կարծիքով ինչ-որ հաջողված քեյսեր ունեմ, հա, չնայած չեմ սիրում դրանց մասին շատ այնպես պաթոխոսով խեղդել։ Ես ամենաշատը հպարտանում եմ այս քեյսով, որ իմ երկու ընկերությունները, երկու ընկերություններն էլ Հայաստանում համարվում են ManyChat-ի partner agency։ ManyChat-ը, գիտեք, messenger marketing-ի ամենահայտնի գործիքներից մեկն է, եւ Smartology-ն եւ AMCG-ն երկուսն էլ partner են, սա համարում եմ իմ ամենամեծ ձեռքբերումներից մեկը, հա։ Հիմա եկեք անցնենք ժամանակակից թվային մարքեթինգին, ընդհանրապես ինչ այլընս ներկայացնում ժամանակակից թվային մարքեթինգը եւ որտեղից է այն սկսվում։ Ես առիթ եմ ունեցել ոչ մեկ անգամ, մի քանի անգամ անդրադառնալ ես իմ սիրած օրինակին, հա։ Նախկինում մեր սիրած Kotler Papp-ի ժամանակները, երբ որ Kotler-ը մարքեթինգ է տալ, շնորհակալություն շնորհավորակների համար, իդեպ, երբ որ Kotler-ը մարքեթինգի մասին իր հայտնի մարքեթինգի հիմունքները գիրքը գրեց, այնտեղ ամեն ինչ շատ պարզ էր, ինչ, ինչպես եւ ով հերթականություններ, այսինքն սկզբից մարդիկ գնում էին, բացում էին խանութ, ստեղծում էին իրենց ապրանքը, բացում էին իրենց ապրանքը ու համապատասխանաբար դնում էին իրենց ապրանքը իրենց խանութում եւ սպասում էին, ով որ անցնում էր խանութի մոտով, գնում էին եւ այդ մարդկանց բան էին անում, վաճառում էին ապրանքը։ Տեխնիկապես տենց բարդ բան չկա իրա մեջ, հիմա էլ շատ մարդիկ, շատ բիզնեսմեններ հենց տենց էլ սկսում են, օրինակ որոշում են տուրիստական ընկերություն հիմնել, ինչ են անում, նախ սկսում են տուրիստական ընկերություն հիմնելուց, ամենաառաջին ինչ են անում, գնում են եւ տուրիստականի տեղն են ման գալիս, օֆիսի տեղը, անպայման պետքա լինի մեծ վիտրաժային պատուհաններով ինչ որ տեղ, անպայման դեղ պետքա լինի սիրուն վերանորոգված մի հատ օֆիս, ինքը առաջարկում լինի, անպայման տնօրենի սենյակը պետք է առանձնացված լինի եւ իհարկե այդ ամենի մեջ շատ կարեւոր է, որ անպայման պետք է լինեն աշխատողներ։ Աշխատողներին վարձակալում են, բերում են, նստացնում են օֆիսում, նստում են ու սպասում են, թե երբ պետք է հաճախորդը գա, որ իրենք ուղարկեն Եգիպտոս հանգստանալու։ Դրա փոխարեն այլ մարդիկ պարզապես իրենց տնից, իրենց համակարգչի դիմաց ինտերնետով գովազդ են միացնում եւ դրա շնորհիվ իրենք, օրինակ, այդքան մեծ հարյուրավոր միլիոնավոր ծախսեր չեն անում, դրա համար իրենք ավելի ճկուն են գնի մեջ, իրենք ավելի շատ հնարավորություններ ունենում։ Եվ նախկինում մարքեթինգը այ շատ նման էր այս մարդկանց մոտեցմանը, որ իրենք ինչ էին անում, իրենք սկզբից ապրանքն էին բերում, հետո հասկանում էին ինչպես են այդ վաճառել, հետո նոր մտածում էին բալա ում վրա վաճառենք, ով ա լինելու մեր գնորդը։ Ու ինքը շատ նմանամ իմ ամենասիրած օրինակներից մեկին, դա Գիգորն է, երևի ճանաչեցիք ֆիլմից այս սքրինշոթը, Գիգորը ինչ էր անում, Գիգորը այդ դասական հին մարքեթինգի օրինակներ, քորի օրինակը, երբ որ մարդիկ բազա զարտեմը խաունթը բացել էր, կտորներ էր դրել եւ նոր հաճախորդներ գրավելու համար ինքը ուղակի Գիգորին ու Գիգորի նմաններին էր օգտագործում, որոնք որ նոր տրաֆիկ էին բերում իրենց խանութը, թե չէ իրենք իրենց խանութում նստած փորձում էին վաճառել իրենց ապրանքը, հա։ Սա հին մոդելն է։ Հիմա ինտերնետի զարգացման հետ մոտեցումները փոխվել են, ու ոչ միայն ինտերնետ, իրականում սա ուղղակի կախված է նաև կյանքի որակի փոփոխությունից, որովհետև ինտերնետի արագ, ինտերնետի արագ կյանքի ժամանակահատվածներում մարդը սկսել է ավելի եսակենտրոն լինել եւ ավելի շատ պահանջել
իր supplier-ից, հա, իրենց առայություն մատուցողից։ Օրինակ դուք էլ ձեր վրա զգացած կլինեք, եթե օրինակ հիմա գնում եք խանութ, անպայման ուզում եք, որ օրինակ չճմրտված ապրանք վերցնեք, որ ինչ որ ամեն ինչ մանրամասն ստուգում եք, հստակ հասկանում եք, արդյոք այդ է չի, բա որ սենց լինի, բա որ նենց լինի, ել չեմ ասում ինտերնետով պատվիրելիս, օրինակ շատ դետալներ եք սկսում համաձայնեցնել, երբ կբերեք ժամը, երբ կբերեք, ինձ հարմար չի, չէ, որ ես կլիենտ եմ, ու հենց այդ ժամանակ ծնվեց այդ կլիենտ ֆիդբեքը, պրավ արտահայտությունը, որի որ այդքան էլ կողմնակից չէ, ինչևիցե փոխվեց մոտեցումները, ուղղությունը եւ հիմա արդեն մարքեթինգը պատտվում է մարդու շուրջ եւ ոչ թե ապրանքի շուրջ, այսինքն հիմա շատ կարեւոր է մարդը ով է եւ այդ մարդուն ոնց կարաս ծառայություն տաս եւ ոնց կարաս այդ մարդու վրա ծախես, ինչ կարող ես ծախել, այդ մարդը ինչ ունի, ինչ խնդիր ունի եւ դու այդ խնդրի ինչ մասն ես փակելու, հա, եւ ի վերջո եթե դու իմանաս ինչ ես ծախելու այդ մարդու վրա, արդեն կհասկանաս թե ոնց ես այդ անելու, ինչ գործիքներով, ինչ մեխանիզմով, որտեղ, եւ կարծում եմ սրա տենց օրինակներից մեկն էլ իմ ամենասիրած դասական օրինակն է, ոսկե հորթը, երբ որ Ոստապ Բենդերը, ինչեր են մարդու անունը ոսկե հորթի մեջի, չէ, ժորթ, եթե դուք հիշում եք, Կորեյկո, քաղաքացի Կորեյկո, Կորեյկո, հիշում եք, չէ, որ Կորեյկոյի վրա գործ են սարքում, այսինքն ոչ թե գործ են սարքում, այլ այդ մարդու մութ անցյալը հանում են, սարքում են սովորական գիրք, շոշափելի, ու այդ մութ անցյալը սկսում են ծախել Կորեյկոյի վրա, ըստ էության հենց այդ է, հասկանում են ով է իրանց տիրախային լսարանը, Կորեյկոն, ինչ խնդիր ունի, ու այդ խնդրից ոնց կարան իրանք օգտվել, մարդը ունի մութանցալ, մութանցալը կարան վերհանեն ու ծախեն, կարծում եմ, որ շատ նման է ոչ թե մոտեցման առումով, այլ գործընթացների հերթականության առումով, հա, որտեղ մոտեցման առումով ամեն դեպքում ոչ Գիգորի դեպքում, ոչ էլ այս դեպքում տենց չեմ կիսում այդ մոտեցումները, ինչևիցե սա իմ կարծիքով ոնց որ այդ թվային մարքեթինգի ժամանակակից ու այս փոփոխվող լուծումներն են, հա, հիմա ես ուզում եմ նաև մի հատ շատ կարևոր բան ասել, այս տեխնոլոգիական փոփոխությունները փոփոխում են նաև մարդկանց մոտեցումները խնդիրների նկատմամբ եւ հիմա շատ ավելի այլ տեսանկյունից են մարդիկ փորձում նայել իրենց ապրանքի կամ ծառայության վաճառքին, հա, հիմա ես ձեզ ցույց կտամ մի օրինակ, որը որ ես շատ եմ սիրում, ինքը դասագրքային, ամենադասագրքային օրինակներից է, ցենց ասած wow օրինակներից է, ով գիտի այս case-ի մասին, այս Jesus like KitKat, եթե գիտեք, թեկուզ մի հատ պլյուս դրեք, եթե չգիտեք մինուս դրեք, ինձ հետաքրքիր կլինի պլյուսներն են, շատ թե մինուսները, ինչով էդ ես մի հատ ջուր խմեմ, մինուսները, հոպ, մի հոգի պլյուս կար, շատ ամեն դեպքում մինուսները ոնց հասկացա գերակշռումը, մտածեցի մի տրյուկ անեմ, պարոն Ասլանյան կարող եմ մի հատ անեկդոտ պատմել, ուրեմն այս Մոլլա Նասրեդինը մտնում է մեջիտ, ասում է ժողովուրդ բայմացակ ինչ եղավ, ասում ժողովուրդ, ասում է չէ, չի մացանք, ասում է որ չի մացակ էլ ձեր հետ ինչ խոսամ, նեղանում թողում գնում, հա, հաջորդ օր գալիս, ասում է ժողովուրդ իմացակ ինչ եղավ, ասում է հա իմացանք, ասում է որ գիտեք էլ ինչ ասեմ ձեր հետ, թողում գնում, հա, երրորդ օր գալիս, ասում է ժողովուրդ իմացակ ինչ եղավ, կես ասում են հա գիտեք, կես ասում են չէ չգիտենք, ասում է դենով որ գիտի, թո չիմացողն էին ասի, ես գնացի,
Հիմա ով որ պլյուսա դրե, թո մինուս լերին պատմի։ Լավ, ինչևից է։ Ուրեմն ասեմ ինչեր տեղի ունեցել, եթե չեմ սխալվում 2010-ականներին, թե ավելի շուտ 2008-ականներին, ինչ տեղի ունեցա, Ֆրանսիայում պարբերականներից մեկը հրապարակեց ես լուսանկարը, և եթե տեսնում եք, ես բանի հատվածում, դիմային հատվածում, սենց ինչ-որ մի հատ մի վարկյան, մի ռոպե, ըհը, այս հատվածում տեսնում եք, որ կանաչով նկարեցի, այս հատվածում ոնց որ մարդու դեմք լինի, ու չգիտես ինչի նմանացրել էին Հիսուսի դեմքին, և ասում էին, որ Jesus like KitKat, ու այս նկարը տարածվեց Եվրոպայում, և KitKat-ի վաճառքները Եվրոպայում աճեցին ինչա պատիկներ, ասենք 100-ա պատիկներ, հա, մոտարապես այդ թվերի, դե մարդիկ գնում էին, շատ բանալ նկծում էին, ու նայն տեսնեին Հիսուսի նկարը կամ մեջը, թե չէ։ Սա ինչի հետևանք էր, սա հետևանք էր ինֆորմացիայի հասանելիության, ինֆորմացիայի թափանցելիության ավելացման, այսինքն երբ որ ինտերնետ արդեն հասանելի է, շատ մարդիկ արդեն ֆորումներում ու չաթերում էին նստած, շատ հեշտ էր նման ինֆորմացիա տարածել, եւ որ երբ որ մարդիկ սկսեցին massայական KitKat-ն առնել, նոր արդեն այդ ինֆորմացիան գնաց TV եւ այս մարդիկ սկսեցին օգտագործել, հա։ Իրականում այս օրինակը ինչի եմ վերում, ես վերում եմ նրա համար, որ պատկերացնեք, որ տեխնոլոգիաները ոնց կարող են փոփոխել դասական ինչ-որ մոտեցումները հարցին, և պատկերացրեք, որ այդ նույն տեխնոլոգիաները կարող են տիեզերական մակարդակի փոխել խնդիրները, էլի կրկին օրինակ եմ բերում, Red Bull-ի շատ հայտնի քեյսը, երբ որ մարդը տիեզերքից մի հատ պարաշուտով թռավ, Բաումանգեր գերմանացի տենց այդ բեյջ ջամփեր շատ հայտնի, որը որ շատ բարձր տիեզերքից, այնց ստրատոսֆերայի ամենավերին շերտերից, մենակ պարաշուտով առանց ինչ-որ տեխնիկական միջոցների թռիչք կատարեց, սա իրականում առաջի անգամ էր, ինքը շատ բարդ թռիչք էր, շատ երկար պայքարեցին, պատրաստվեցին, հա, համարը տարուց ավել պատրաստվել էին, նույնիսկ մի քանի փորձեր էր եղել, բայց ամենակարևորն ինչն էր, տեխնիկապես Red Bull-ը կազմակերպել էր, և ողջ աշխարհում YouTube-ով, Facebook-ով, բոլոր հնարավոր տեղերով, որտեղ որ սթրիմինգ հնարավորություն կար, սթրիմ էին կազմակերպել, նույնիսկ հայտնի հեռուստաընկերությունները, օրինակ NBC-ին, չգիտեմ, BBC-ին, նաև լրատվականները, նաև հատկապես մարզականները կազմակերպել էին սթրիմ, որտեղ որ մարդկանց աչքի առաջ տեղի էր ունենում, այսպես ասած, տիեզերական դարի փոփոխություն, հա, էլի, սա ինչի համար եմ օրինակ բերում, և ինչ կապ ունի վաճառքների հետ, այսինքն խնդիրը հետևյալն է, որ ժամանակակից տեխնոլոգիական աշխարհում գրեթե ամեն ինչ հնարավոր է, գրեթե հնարավոր չի մենակ այն բաները, որը որ չի փոխարինում մարդուն և լուծումներին, բայց մարդուն և մարդկայինությանը, հա, բայց լուծումների փոխարինում ամեն դեպքում կա, և այդ ժամանակակից տեխնոլոգիական աշխարհում որպիսի մարքեթինգը լինի կենսունակ, շատ կարևոր է, որպիսի ինքը լինի ճկուն, և հենց դրա համար, չգիտեմ, դուք տեղյակ եք այդ տեխնոլոգիաներին, թե չէ, գոյություն ունի agile marketing, որը իրանից ներկայացումը ընդամենը քայլերի հերթականություն, որը որ տալիս է ճկունություն, որը որ բիզնեսը, բիզնեսմենի և ժամանակակից թվային աշխարհի լուծումներ օգտագործողներին դարձնում է ավելի ճկուն, դրա համար ինչ է արվում, դրա համար ընդհանուր տեխնոլոգիական կամ տեխնիկական պրոցեսը բաժանվում է, տրոհվում է փոքր մասերի, և ամեն փոքր մասի համար սկսվում է սենց ասած առանձնահատուկ աշխատանքի կատարում, որը որ ուղղակի կախված է, որը ուղղակի ազդում է արդյունքի վրա։ Տվյալ դեպքում ինչից է սկսվում այդ ճկունությունը, հա, ամենաառաջինը պետք է ֆիքսել փաստը, ֆիքսել, թե որտեղ ենք մենք հենց հիմա գտնվում, այսինքն առկա իրավիճակի վերլուծություն և գնահատական,
ինչ ա մենք հիմա որտեղ ենք, ինչ ունենք, հա։ Ստերխո Սարգիս ջան, Ստերխո մարքեթինգ, չգիտեմ դա ինչա, անկեղծ կարող է ինչ-որ սխալ է գրվել կամ ուրիշ բան է, եթե տենց մարքեթինգ կա, ուրեմն չգիտեմ, չեմ առնչվել, չեմ կարող ինչ-որ բան ասել։ Կարճ ասած, արկա իրավիճակի վերլուծությունը ու գնահատականը շատ կարևոր է, որպեսզի մենք ֆիքսենք առաջնային քայլը եւ հասկանանք ուր ենք գնում։ Հետո շատ կարևոր է, որպեսզի հիպոթեզ առաջ քաշենք, թե մեր խնդրի լուծման համար ինչ ուղիներ կան, որովհետև տեսեք, ժամանակին ոնց ա եղել, ժամանակին շեֆը ոնց ասելա, տենց արել են։ Հիմա մենակ շեֆի ասածը բավարար չի, որովհետև մի մարդ չի կարող ողջ ինֆորմացիային տիրապետի, որպեսզի կարողանա ամբողջական ու լիարժեք որոշում կայացնել ինչ որ հարցի նկատմամբ, հատկապես եթե այդ հարցը օրինակ միկրո հարց է, հա։ Այս տեսանկյունից շատ կարևոր է ֆիքսել, որ խնդիրների լուծման համար պետք է մի քանի տարբերակներ առաջարկվի։ Օրինակ, հա, դասական օրինակ, այս դասընթացի շրջանակներում մենք շատ ենք դիտարկելու դասական օրինակ, օրինակ քյաբաբ ենք վաճառում։ Մեր քյաբաբ ռեստորանի տնօրենն ասում է՝ «Բարև ձեզ, մեր քյաբաբը վաճառեք»։ Մենք հիպոթեզ ենք առաջ քաշում, որ Ա, մենք քյաբաբը վաճառում ենք տաքսիստների շրջանակներում, Բ, մեծ քյաբաբը կտրում ենք երկու մասի եւ կես-կես ենք վաճառում, կես գնով կամ կեսից մի քիչ ավել գնով օրինակ ուսանողների վրա, եւ իհարկե ժորտ մի բան խնդրեմ տեխնիկական հարցերով վերջում, էլի որ հարցնենք ինչա ոնց է, տեխնիկական հարցերով եկեք վերջում, ասենք ձայնագրությունը մեյլին ենք ուղարկելու, թե չգիտեմ ձայն չի լսվում, մի հատ խնդրում եմ հետադարձ կապ տվեք, էլի ոնց հասկացա մի պահ երևի իմ մոտ էլ երևաց, որ ինտերնետը գնաց եկավ։ Հա, վսե, օքեյ, շնորհակալություն։ Լավ, որտեղ ենք անել, հա, հիպոթեզների առաջ քաշման տարբերակը, այսինքն մենք հիպոթեզ ենք առաջ քաշում, որ տաքսիստներին, ուսանողներին, եւ ինչա արվում, հա, agile մարքեթինգի դասական օրենքի համաձայն այդ հիպոթեզը փորձարկվում է, դրա համար մի շաբաթ մենք տաքսիստների վրա ենք վաճառում, մի շաբաթ մենք վաճառում ենք օրինակ ուսանողների վրա, եւ վերում ենք ու թվերը սկսում ենք համեմատել զուտ թվային, հա, եւ երրորդ կետն է հիպոթեզի փորձարկում, ցուցանիշների հավաքագրում, եւ չորրորդ կետը արդյունքների ամփոփում, այսինքն մենք իրար, մենք այդ թվերը, որ հավաքեցինք, ի վերջո պետք է հասկանանք ինչ արդյունք եղա, որն է լավ, տաքսիստների վրա լավ վաճառվեց, թե ուսանողների վրա լավ վաճառվեց, եւ եթե այդ խնդիրը արդեն մենք ունենում ենք դրա պատասխան, համապատասխանաբար մենք հասկանում ենք օրինակ, որ ուսանողների վրա վաճառվել, ուրեմն մեր product-ը փոխում ենք օրինակ ուսանողական քյաբաբ, կարճացնում ենք, փոքրացնում ենք, որ դառնա փոքրիկ, մի քիչ ավելի հեշտ ճկուն, ինչ որ լրացուցիչ, ինչ որ բաներ, նոր հիպոթեզ պետք է արդեն քաշենք, եւ մենք ֆիքսում ենք, թե մենք որտեղ ենք, այսինքն այդ մեր հիպոթեզ աշխատեց, թե չաշխատեց։ Թվային մարքեթինգում ինչի համար է դա հեշտ, որովհետեւ տեխնիկապես մենք փոքր լսարանների վրա ենք աշխատում, եւ համապատասխանաբար այդ փոքր նեղ սեգմենտային լսարանների հետ աշխատելու դեպքում մենք ունենում ենք արդեն արդյունքներ, որոնք որ մեզ գոհացնեն կամ չեն գոհացնի, դա արդեն տեխնիկական հարց է, ընդհանրապես պետք է այդ ճկունությունը ցուցաբերել խնդիրների լուծման նկատմամբ։ Սա իրականում նաև շատ կարևոր է, որովհետև ու ընդհանրապես ասեմ, նաև ես կարևորում այս ճկունությունը ու հենց այս agile marketing մոտեցումը ամեն հարցում, այսինքն ցանկացած խնդրի առնչվելիս պետքա տեսեք, օրինակ Սարգիսը հիպոթեզը առաջ քաշում, որ տաքսիստները ավելի խոցելի են, կարծում եմ, երևի ենթադրում եմ, դա ուզեցել գրի,
Սա հիպոթեզա, սա չի կարող պնդում լինել, որովհետև տաքսիստներն են խոցելի, թե ուսանողները դա պետք է հասկանան խոցելիություն ասելով ինչի նկատի ունենք եւ ընդհանրապես խոցելիությունը ինչ կապ ունի քյաբաբի հետ, որը որ մենք վաճառում ենք, հա։ Տվյալ դեպքում էլի հիպոթեզներ ենք առաջ քաշում եւ այդ հիպոթեզների հիման վրա առաջ են գնում։ Ժորժ ջան, եթե ձայն չկա, փորձեք բրաուզերով մի հատ ռեֆրեշ անել, նորից կպնել։ Եթե ձայն չկա, բրաուզերը փոխել, քեշը մաքրել, կամ էլ շատ հնարավոր է, որ ձեր համակարգչի մեջ, օրինակ, ինչ-որ որոշակի ձայնի պլագին չկա, կամ եթե հեռախոսով եք կպնում, հնարավոր է նաև հեռախոսից լինի։ Այնպես որ եթե շատերի մոտ կա, ուրեմն ձեր մոտից է խնդիրը, ու մենք այդ հարցում չենք կարող օգնել, ցավոք, էլի։ Լավ, հարցերին անդրադարձա ու իմ հաջորդ սլայդի էֆեկտը կորում է, բայց ամեն դեպքում ես ուզում եմ նաև մի շատ ֆանտաստիկ օրինակ վերել։ Այսօր հայրականության մեջ, հայկական իրականության, հայկական բիզնեսի մեջ, բիզնես առումով, ոչ քաղաքական, ոչ քաղաքացիական, բիզնես առումով ֆանտաստիկ ճկունություն ունի մեր սիրելի գործարարը։ Այսինքն, ինչի համար, որովհետև օրինակ ժամանակին, երբ որ ձեթը լավ վաճառվող ապրանք էր, ինքը բերեց ձեթի գործարան դրեց, երբ որ շաքարները լավ վաճառվող ապրանք, բերեց շաքարի գործարան դրեց, խանութների ցանցը, երբ որ ռիթեյլ բիզնեսը սկսեց հարկանալ, ինքը սկսեց ռիթեյլ բիզնեսը զարգացնել, որովհետև հիպոթեզը հետևյալն էր. Եթե սուպերմարկետ բացեմ, կաշխատի թե չէ, բացեց, աշխատեց, ուրեմն պետք է մասշտաբայնացնել տվյալ արդյունք, այսինքն շատացնել։ Եվ նաև շատ կարևոր է, որը որ ժամանակակից մարքեթինգում ամենակարևորներից մեկը դա փաթեթավորումն է, պրոդուկտների փաթեթավորումն է։ Ինչ է նշանակում պրոդուկտների փաթեթավորում, կամ ինչով է դա պայմանավորված, կամ ինչով է դա օգնում ես, հա։ Նույն տարբերակով ձեզ ասեմ, օրինակ լվացքի փոշիները լինում են, հա, սովորական փոշի, բայց կան նաև Tide եւ Ariel, բայց օրինակ կա Tide ավտոմատ, Tide ավտոմատ, չգիտեմ, գունավոր հագուստի համար, Tide ավտոմատ գունավոր հագուստի համար 1 կիլոգրամանոց փաթեթավորմամբ, Tide Ariel գունավոր գունավոր հագուստի համար 1 կիլոգրամանոց փաթեթավորմամբ հակաալերգիկ, հա։ Ինչ ասա նշանակում, սա նշանակում է, որ նեղ սեգմենտային լուծումների համար փաթեթավորումը, թե այդ ամեն ինչը ինչպես ես ներկայացնում եւ ինչ լույսի ներքո ես ներկայացնում, շատ կարեւոր է։ Դուք էլ ձեր վրա ուշադրություն դարձրած կլինեք, մարդիկ ինչի համար գնացին Blackstack Burger-ի դիմաց հերթեր էին կանգնում, ի՞նչն էր տրիգերը, ի՞նչն էր պատճառը։ Փաթեթավորումը շատ պարզ հասարակ, փաթեթավորումը A, ինքը նորություն էր, Սև Բուրգեր հայկական շուկայում նորություն էր տենց բան, երկրորդը այդ ասենք ձեռնոցներով բուրգեր ուտելու մշակույթը, կրկին նորություն էր եւ մարդիկ էլի այդ նորություն, նոր experience, նոր փորձառությունը ունենալու համար էին գնում այդ բուրգերի դիմաց հերթ կանգնում։ Երկրորդ կարևոր բանը ինքը ի սկզբանե ստեղծվել էր պահանջարկը մինչև ապրանքը հասնելը, հա։ Սա շատ դասական հայտնի տեխնիկա է, որը որ հիմա օգտագործվում է, բայց դրա մասին չենք խոսելու։ Կարևորը, որ ամենակարևորը, որ ինքը շատ լավ փաթեթավորված էր, այո, ինչի՞ չէ, նաև հիմնադիրի անվան հետ էր կապված, որ ծիմծին էր եւ այլն, չնայած օրինակ նույն ծիմծին հագուստի լինիա ունեցավ, հագուստի խանութ, որը չաշխատեց, նույն ծիմծին օրինակ ունեցավ ականջակալներ, որոնք որ պարզվեց հետո Չինաստանում white label ականջակալներ էին բերել, էին վրեն բրենդավորել էին ու վաճառում էին Blackstar Naushniki եւ այլն, հա։ Այս տեսանկյունից շատ կարևոր է նաև ապրանքի փաթեթավորումը, բայց ժամանակակից, այսպես ասած, թվային բիզնեսում, թվային մարքեթինգում նաև կարևոր է ռազմավարությունը։ Իրականում ռազմավարությունը ինքը տենց
երկու տարբեր ծայրահեղ մոտեցումներ կա. Ռազմավարություն, որը որ շատ հստակ, երկար, մանրամասն, ասենք 140 էջով մեծ պրեզենտացիայով ներկայացնում է, եւ ռազմավարություն, որը որ կարող է 1-2 բառով բացատրել ձեր էությունը, հա, թե ինչ բիզնես է կանում, ինչ է կանում։ Ես պարզապես մի հատ օրինակ բերեմ, որը որ այս վերջերս եմ տեսել, ինքը ֆանտաստիկ օրինակ է։ Դուք, չգիտեմ, երևի ծանոթ եք Եվգենի Չիչվարդկինի, Եվրոսեց տենց էր կոչվում, Եվրոսեց բանի խանութներ կային, հեռախոսի խանութներ կային Ռուսաստանում շատ հայտնի, հետո ինքը խնդիր ունեցավ կառավարությունների հետ, ու ինքը Չիչվարկինը մի քիչ նաև աֆերիստոտ էր, մի քիչ նաև մախինացիաներ անոտ, ու Չիչվարկինը փախավ Լոնդոն, հիմա Լոնդոնում ինքը ապրում, նելի շատ հայտնի բիզնեսմեն է, օպերացիոն բիզնեսի կազմակերպիչ, խորհրդատու եւ այլն, եւ Չիչվարկինը բացել է Լոնդոնում գինու խանութ։ Ուրեմն, որպեսզի պատկերացնեք այդ խանութի, ասենց ասած, մակարդակու մասշտաբները ու իր ռազմավարությունը, ես ձեզ պատմեմ պրոստը այդ խանութի բացման պրոցեսը, հա, պրոցեդուրան։ Ուրեմն, նախ ամենաառաջինը այդ խանութի բացման հիմքում ընկածել են գաղափարը, որ պետք է խանութում վաճառվի այնպիսի ապրանք, որը պոլկեքին մնալուց ոչ թե արժեքը գցի, այլ ընդհանուր արժեքը ավելանա, ու տենց իհարկե գինի եւ կոնյակը եւ սպիրտային խմիչքներն են նման վարկորնակ, հագուստը կամ տեխնիկան արագ հնացող պրոդուկտ են, հետեւաբար այդ էֆեկտը ստանալը դժվար է։ Երկրորդը, ամբիցիոս ծրագիր մտածվեց, որը որ ֆիքսվեց, որ խանութը պետքա լինի աշխարի ամենալավ գինու խանութը, եւ նո մի քանի հիմնական կետեր ֆիքսեցին իրաց համար, թե որն է, այդ ինչ է նշանակում, ոնց ենք չափելու, որ ինքը աշխարի ամենալավն է, եւ համապատասխանաբար, որ շատ կարեւոր է, դրանից հետո փորձել են հասկանալ, թե ում ունեն կոնկուրենտ, ում պետք է անցնեն, ում հետ են մրցակցելու, հա, և համապատասխանաբար հաջորդ էտապում արդեն կոնկրետ գործողությունները պլանավորվեց, թե ինչ գործողություններ պետք անեն, և ամենակարևորը դրանից հետո արդեն որոշվեց, թե ինչ գինին է, ինչ ծավալով, ինչ բանով, պարունակությամբ, երբ, որտեղ, ոնց է տեղադրվելու և ոնց է վաճառվելու, ոնց են ներկայացնելու, այսինքն բուն բովանդակությունը, հա, համապատասխանաբար իրանց ռազմավարությունը այդ ամեն ինչը սաղ մանրամասն գրած էր, ու ամենակարևորը այդ ռազմավարության մեջ շատ կարևոր մի հատ արտահայտություն կար, հա, ոնց էր, իրանք իրանց ասում էին, որ մենք նոր կրոն ենք բացահայտելու, այդ կրոնը կոչվում է Վիննի Գեդեոնիզմ, չգիտեմ, եթե դուք գիտեք ինչ է հեդեոնիզմը, այդ է նա, որ ասում են, որ այդ են ուղղվածությունն է, որ իրանք փաստում են, որ մարդը ի սկզբանե ծնվել է մերկ, ծնվում է մերկ, հետևաբար մարդու մերկ լինելը էտի բնական վիճակա, ու հեդեոնիստները տենց մորե մերկ, որ հելնում են փողոցներով, քայլում են, բան, տենց էլի, ինքը տենց ուղղվածություն է, չեմ ասի աղանդավորական, չեմ ասի կրոնական, բայց տենց մոտեցում է մարդկանց, ու իրանք ասում են Վիննի Գեդեոնիզմ, այսինքն իրանց ուղղությունը նրանում է կայանում, որ իրանք գինին ընկալում են որպես սենց բնատուր ի սկզբանե եկած մի հատ բան, որի համար, որ համապատասխանաբար իրանք ուզում են, որ հասնեն մինչև այդ վերջի այդ շորերին հանեն, հա, ու այդ ամեն ինչը ցույց տան գինու մեջ։ Հիմա ես ամեն ինչի համար ասեցի, որովհետև եթե առաջ, օրինակ, ռազմավարությունները սահմանափակվում էր
պարզապես ինչ որ գործողություններով եւ ինչ որ նկարագրություններով հիմա ռազմավարությունները ավելի շատ էմոցիոնալ են եւ ավելի շատ ոչ թե նկարագրում են կոնկրետ բուն պրոդուկտը, այլ նկարագրում են կոնկրետ թիրախային լսարանի կյանքի փոփոխությունը, թե մարդը ինչ կստանա, հա, նույն այդ սկզբունքով այսօր օրինակ գործընկերներից մեկն էր եկել, ով էսթետիկ վիրաբուժական կլինիկա ուներ ու հասարակ հարցը, օրինակ ասենք, դուք ինչ եք անում, դուք օրինակ, չգիտեմ, ասենք, էսթետիկ վիրաբուժություն եք անում, ինչ որ, չգիտեմ, դերմատոլոգ եք, ինչ որ ծառայություններ եք մատուցում, ինչ եք անում, ու ամենապարզ ինսայթներն էր, որ իրենք ոչ թե տենց կլինիկական ծառայություններ են մատուցում, այլ իրենք փոխում են, օրինակ, աղջիկների կանանց կյանքը, կյանքի որակը, ու ամենակարևորը այդ մարդկանց տալիս են ինքնավստահություն, որովհետև երբ որ օրինակ ասենք, չգիտեմ, վատ օրինակ բերեմ, հա, երբ որ դեմքին sense մեծ sense երևացող ինչ որ մաշկային հատված կա, ասենք մուկ, պարզա որ այդ աղջիկը իրան չի կարող տենց ինքնավստահ զգալ, ինչ որ այն մարդը, ով որ ունի իդեալական մաշկ, իդեալական դեմք, իդեալական մարմնի կառուցվածք, հա, հետեւաբար երբ որ այդ լուծումներն անում եք, դուք փոխում եք այդ մարդու կյանքը, սա ինչի համար է կարևոր, հա, որովհետև էլի եմ ասում ժամանակակից էլեկտրոնային կոմերցիայում, ժամանակակից մարքեթինգում շատ ավելի կարևոր է հետևանքը, որի ազդեցության տակ ընկնում է ձեր լսարանը, այն մարդը, ում համար դուք այդ արդյունքը ստեղծում եք, որովհետև հիշում ենք ինչ, հիշում ենք, որ մենք աշխատում ենք այն մարդու համար, ով որ մեր թիրախային լսանն է, այդ մարդու պահանջմունքներն ենք բավարարում եւ ամենակարևորը այդ անում ենք այդ մարդուն հարմար վայրում, այդ մարդուն հարմար գործիքակազմով։ Հիմա մի քիչ եկեք ներկայացնեմ էլեկտրոնային կոմերցիային։ Ուզում եմ, որ ոնց որ թարմանալու համար նաեւ մեկնաբանություններում գրեք, ով է վերջի անգամ ինչ որ մի կայքով ինչ որ մի բան պատվիրել, եթե պատվիրել եք, չգիտեմ, օրինակ կայքը գրեք, օրինակ menu.ai, Amazon, էլեկտրոնային կայքերով, Wildberries, շատ հետաքրքիր է, այսինքն հիմա գրեթե բոլորը ակամայից առնչվում են էլեկտրոնային կոմերցիայի հետ եւ ակամայից իրենք առնչվում են էլեկտրոնային կոմերցիայի հետ, հետեւաբար ձեր համար շատ հեշտ ու հասկանալի կլինի այս ամեն ինչը, հա, իրականում էլեկտրոնային կոմերցիան ունի շատ հստակ ստրուկտուրավորում եւ շատ հստակ մոտեցումներ, բայց էլի մարքեթինգի նման եկեք մի քիչ ավելի հերվից գանք, հա, օրինակ սուպերմարկետից ապրանք գնելիս ոնց այդ տեղի ունենում, ոնց է պրոցեսը տեղի ունենում, ասենք ապրանքը դրած է խանութում, հաճախորդը մտնում է խանութ, այստեղ շատ կարևոր է խանութի ու էլեկտրոնային կոմերցիայի մեջ հաճախորդի մինչև խանութ հասնելու պահը, բայց դրա մասին հեսա մենք խոսենք։ Հաճախորդը գալիս է խանութ, մտնում է խանութ, ընտրում է իր ապրանքը, պոլկից վերցնում է, գնում է դրամարկղ, վճարումը իրականացնում է, ապրանքը վերցնում ու գնում է տուն։ Այսինքն ամեն ինչ հաճախորդի կամավորության վրա, այսինքն հաճախորդը ինքը իր կամքով ուզեցել է գա խանութ, ուզեցել է հենց այդ ապրանքը, ինքը ընտրել է այդ ապրանքը, վերցրել է, գնում վճարումը իրականացրել է տեղում, ապրանքը գնել է ու գնացել է տուն։ Սա դասական տենց սուպերմարկետի գնման օրինակն է։ Իսկ ինտերնետում ոնց է լինում։ Օրինակ դուք ձեր համար տունը նստած մտնում եք կայք, այդ հարթակում իրականացնում եք ապրանքի ընտրություն, հետո վճարում,
հետո սպասում եք առաքումն իրականացվում է, եթե ինքը ֆիզիկապես առաքվում է, եւ ապրանքը ստանալուց կամ չստանալուց հետո դուք կամ թողում եք հետադարձ կապ, կամ չեք թողում, այդ էլ էլի մոտեցման հարցը, հա, այսինքն տեխնիկապես խնդիրը հետեւյալում է. Նախկինում մարդը իր ուզած ժամանակ էր կարողանում իր ուզած ապրանքը ունենալ։ Հիմա, քանի որ կյանքը շատ ավելի արագ է եւ ժամանակը շատ ավելի թանկ է, քան այդ ապրանք ունենալու համար սեփական ժամանակը ծախսել եւ գնալ խանութ, հատկապես եթե օրինակ խանութը Չինաստան, օրինակ AliExpress-ն կամ Alibaba-ն է, այդ տեսանկյունից շատ ավելի հեշտ է էլեկտրոնային գործիքակազմը օգտագործել, հա, էլեկտրոնային հարթակներից օգտվել, e-commerce-ից օգտվել, եւ այդ e-commerce-ում, որպեսզի դուք պատկերացնեք այդ process-ները իրականացման համար, ինչա տեղի ունենում, հա, այդ e-commerce-ն էլ ունի իր սեփական, ասենց ասած, վաճառքի ձագարը, ով է տեղյակ վաճառքի ձագարից, ով է երբևիցե առնչվել վաճառքի ձագար հասկացության հետ, հա, այդ վառոնկը պրադաշ, այդ sales funnel հասկացության հետ։ Այդ շատ կարևոր է, որովհետև այդ վաճառքի ձագարն է հենց հաճախորդների հետ հարաբերությունների ստեղծման գործիքակազմը, տոնայնությունը, մոտեցումները ձևավորում։ Հիմա կհասկանանք ինչի։ Ուրեմն սա վաճառքի ձագարի, էլեկտրոնային կոմերցիայի վաճառքի ձագարի ուղղությունն է։ Ինչ ասա նշանակում, եւ եկեք ստադիաներով քննարկենք, հա, վաճառքի ձագարի այս գույնային հատվածները, սա դասական էլեկտրոնային կոմերցիոնա մեր լսարանի հետ աշխատանքների մասն է, բայց դրանից վերև կա թիրախային լսարանի հատվածը, եւ թիրախային լսարանն էլ բաժանվում է երկու մասի՝ low hanging fruits եւ high hanging fruits։ Ինչա նշանակում ներքև կախված մրգեր եւ վերև կախված մրգեր, հա, տենց է ինքը մարքեթինգային տերմինա, ինչա կոչվում եւ ինչի համար է սա սահմանվում, ինչի համար է կարեւոր։ High hanging fruits-ը ինքը ոնց որ մարթը gardener-ը, հա, մարթը պարտիսպան, հա, եւ վաճառում ապրանք եւ գնում է խանութ, կան, չէ՞, սենց ներքևը կախված բաներ, խնձորներ, որոնք որ մի ձեռքի հեռավորությամբ, ձեռքը մեկնում եք, փոկում եք ու այդ խնձորը ուտում եք կամ հավաքում եք խանութում վաճառելու համար, բայց կան նաև խնձորներ, որոնք հասնելու համար պետք է լրացուցիչ աստիճան դնել, որպիսի բարձրանալ։ Ինչն է սրանց տարբերությունը։ Եկեք սկսենք low hanging fruits-ից, որովհետև իրանք ավելի ներքև կախված են, ավելի հասանելի են։ Այս այն մարդիկ են, ովքեր ունեն ձեր product-ի ծառայության կարիքը, իրանք երբևիցե օգտվել են ձեր product-ի նման product-ից կամ նույն product-ից, բայց ձեզ չեն ճանաչում, ձեզնից երբեք չեն օգտվել։ Սա այդ low hanging fruits target audience-ն է, այսինքն ներքև կախված թիրախային լսան, մարդիկ, ովքեր ունեն ձեր product-ի կարիքը, բայց ձեր մասին երբեք չեն լսել, հա, կամ օգտվել են նմանատիպ product-ի ծառայությունից։ Օրինակ, եթե menu-ից օգտվում եք, դուք բանի համար, սոված AM-ի համար low hanging fruits եք, որովհետև ունեք այդ ծառայության կարիքը, որովհետև menu AM-ը նմանատիպ ծառայությունը տրամադրում, ու դուք տեղյակ եք, դուք գիտեք այդ ծառայությունը ոնց է իրականացվում, ու ամենակարևորը այդ ամեն ինչի մեջ, ձեզ ընդհանրապես պետք է մոտեցում, ընդհանրապես պետք է ձեզ պատասխան, թե ինչի հենց պետք է սոված AM-ից օգտվեք եւ ոչ menu AM-ից, հա, այդ ինչի պետքան լինում է ձեր product-ի տարբերակվող առանձնահատկությունը, եւ այդ տարբերակվող առանձնահատկության հիման վրա էլ մարդիկ որոշում են կայացնում։ Բայց high hanging fruits, ովքեր են դրանք, որոնք որ տեխնիկապես նաեւ քանակապես շատ ավելի շատ են, այդ են մարդիկ են, ովքեր երբեք նման ծառայություններից չեն օգտվում, իրանք չեն պատկերացնում, որ նման ծառայությունները իրանք կյանքը կփոխի, իրանք կհեշտացնի, իրանք գործը կհեշտացնի, եվ իրանք չգիտեն, որ նույն ձեր մասին, նույնիսկ չգիտեն ձեր կոնկուրենտի մասին։
վստահեցնում եմ, որ Երևանում, Հայաստանում հաստատ կան մարդիկ, ովքեր որ հաց ուտում են, բայց ոչ մենյուի եմ գիտեն, ոչ էլ գիտեն, որ application-ով հնարավոր է ուտելիք պատվիրել։ Կարող է այնպես քիչ լինեն, ու քանի որ մենյուի մի օրնակով էինք վերել, դրա մասին ասենք, հա, բայց օրինակ դա վերաբերում է շատ սպეციფიկ լուծումներին, այդ կարա լինի նույն բժշկական ծառայություններ, դա կարա լինի օրինակ ասենք հասարակ բան, առողջական խնդիրներ, օրինակ բան, ոնց է կոչվում, գիշերային խրացնել, հա, խրապ, դրա լուծումը շատ պարզ է, սքիմքի լեզվակը կարճացնում են, որի պատճառով որ արդեն բան չես անում, էլի չես քնած ժամանակ չես խրացնում։ Շատ մարդիկ կան դրա մասին պարզապես չգիտեն, որ այդ հարցը լուծվող է, այդ հարցը, այդ խնդիրը լուծվող է, ու իրանք դրա հետ ապրում են, ու իրանք նույնիսկ ասենք նեղվում են դրանից, բայց չեն մտածում այդ մոտեցումը փոխելու։ Այս հաճախորդների տրանսֆորմացիան, թիրախային լսանի տրանսֆորմացիան ոնց է լինում, մենակ education-ով, մենակ կրթությամբ, այսինքն դու մարդուն տալիս ես գիտելիք ինֆորմացիա, թե ինքը ոնց կարա high hanging fruits-ից դառնա low hanging fruit-ի, իհարկե այդ մարդուն չես ասում, որ ես քո հաճախորդային կլաստրացիան, սեգմենտացիան եմ փոխում, բայց դու այդ մարդուն ասում ես, լսի, գիտես, որ կյանքում կա sense-ից բան, որի պատճառով, օրինակ, ասենք, դու չես տանջվի գիշերները, նորմալ կշնչես, սիրտդ կաշխատի եւ այլն եւ այլն։ Այսինքն ըստեյության մոտեցումը կայանում է նրանում, որ այս հաճախորդների հաճախորդներին վերևից իջեցնենք ներքև, որպեսզի իրենք իմանան, որ տենց բան կա, ու հաջորդ էտապում արդեն մենք այդ մարդկանց հետ կոմունիկացիայի մեջ մտնենք։ Սա առաջին փուլն է, երկրորդ փուլը touch point-ը, հպման կետերը, որովհետև երբ որ մարդը օրինակ ուզում է ինչ օրինակ բերեմ, եկեք բերեմ սենց օրինակ, հա, եկեք բերեմ բանի օրինակը, քաբաբի օրինակ, իմ ամենասիրած, ով հենց ով ինձ մի քաբաբ ունեմ, մենք քաբաբ ունենք, չէ՞, ասեմ, որ եթեից հետո ես քաբաբ եմ անուշանելու, ինչևից է, քաբաբի օրինակը բերեմ, որպեսի շատ ավելի հասկանալի ու տեսանելի լինի, հա, ուրեմն տեսեք, քաբաբանոցա, ես ունեմ քաբաբանոց, արտակի մոտ քաբաբանոցա, ու ես վաճառում եմ այնտեղ քաբաբ, որոնք են իմ պոտենցիալ touch point-ները, հպման կետերը, առաջինը իմ քաբաբանոցը վաճառքի սրա որպես դարձական հպման կետ, իմ Facebook-յան էջը, իմ կայքը, menu.am-ի իմ account-ը, Spur-ի իմ account-ը, իմ աշխատողները, իմ արտահագուստը, Mike-ն, որ ես հակնում եմ, հա, էդ էլ է touch point, որտեվ այդ արտահագուստը, որ ես հակնում, քաղաքում քայլում եմ, մարդիկ ինձ տեսնում են, իդենտիֆիկացնում են, դա menu.am-ի ժիլետներն են, այդ սոված.am-ի ժիլետներն են, հա, բոլոր հպման կետերը, հնարավոր հպման կետերը իմ հաճախորդները նույնպես touch point են, որովհետև գո հաճախորդը ինքը նույնպես contact կամ review անում կամ խորհուրդա տալիս, խորհուրդա տալիս, թե ինչ կարող ենք անել, ինչ կարող ենք առաջարկել, հա, կամ ինչ ընտրել։ Վստահ եմ դուք ինտերնետում շատ եք հանդիպել տենց հրապարակումների, որ ժորտ, ես ինչ խանութից օգտվել եք, ով ինչ խորհուրդ կտա։ Այդ բոլոր խորհուրդ տվողները, ովքեր որ խորհուրդ են տալիս, ասում են, հա, գնա օգտվի, այդ մարտիկի այդ ընկերության համար դառնում են touch point-ը, հպման կետեր։ Բայց մենք իրականում այդ հպման կետերն էլա երկու մասի բաժանվում, հպման կետեր, որոնք որ մեր տիրապետության տակ են, մենք կարող ենք իրանց կառավարել, դա մեր սոցցանցերն են, մեր աշխատողներն են, մեր կայքն է, մեր վաճառասրահն է, եւ հպման կետեր, որոնք որ մեր տիրապետության տակ չեն, դրանք մեր հաճախորդներն են, մեզ չար կամեցողներն են կամ մեզ բարի կամեցողներն են, հա, այն հպման կետերը, որոնք որ մեր տիրապետության տակ են, այս վերին փուլում է, որովհետեւ մեր խնդիրն է հաճախորդին առաջի անգամ բերել մեր մոտ եւ ստիպել, որպեսզի ինքը մեր ծառայությունից
օգտվի, մեր ապրանքից կամ ծառայությունից օգտվի։ Ստեղ մի հատ պրոստը փոքր բան ասեմ, որ նաև հաջորդիվ մենք կդիտարկենք այդ ապրանքից ու ծառայությունից օգտվելու նաև ապրանքային, սենց ասած, լինյան, հա, ապրանքային մատրիցան, թե այդ ապրանքները ինչպես պետք է լինեն, եւ այդ ապրանքներն էլ ամեն մեկի նկատմամբ գոյություն ունի տեխնիկական, տեխնիկական պահանջներ, requirement-ներ, որի հիման վրա, որ ինտերնետ վաճառքի ձագարը, e-commerce դասական վաճառքի ձագարը որոշակի մոտեցումներ է իրականացնում։ Ուրեմն, տեսեք, ոնց է իրականացվում այս պրոցեսը։ Ամենաառաջինը մեր հպման կետերով մարդիկ գալիս են մեր հարթակետի, մեր Instagram-ն է, մեր Facebook-ն է, մեր LinkedIn-ն է, մեր business edge-ի մասին, հա, մեր աշխատողների Instagram-ն է, LinkedIn-ն է եւ այլն եւ այլն, քանի որ մենք խոսում ենք դասական e-commerce-ի մասին, հա։ Հետեւաբար այստեղ այդ պահը պետք է ֆիքսել, որ մարդիկ եկան մեր մոտ։ Հաջորդ էտապը այդ մարդկանց հետ հարաբերությունների ձևավորումն է, հարաբերությունների ճշգրտումն է։ Այսինքն մարդ եկավ մեր կայք, ինքը մինչև գնում կատարելը մի քանի գործողություններ պետք է անի։ Եթե եկավ, գնաց, մի անգամից գնաց, գնում կատարեց, օքեյ, այդ մարդը լավ է, հրաշք է, ֆանտաստիկ է, այդ մարդուն չեն գտնի։ Մարդ եկավ մեր կայք, դուրս եկավ, այդ մարդուն հետ բերելու գործիքներ ունենք, օրինակ ռետարգետինգ, այդ մարդուն հետ բերելու գործիքներ ունենք, օրինակ email marketing, այդ մարդուն գործիք ունենք mobile messenger marketing, chatbot-եր, այսինքն մարդուն վերադարձնելու խնդիր ունենք, որը արդեն տեղի ունենում մեր հաջորդ էտապում, հաջորդ փուլում, հա, ու այս հաջորդ փուլում վերադարձելության գործիքները, որպեսզի մենք կարողանանք այս մարդու հետ արդեն հարաբերությունները, ասենց ասած, օֆիցիալացնենք, շատ կարևոր է, որպեսզի մենք այդ retention-ը կարողանանք հաշվարկել ու այդ մարդուն հետ վերադարձնել հենց մեր տեխնիկական համակարգ, տեխնոլոգիական համակարգ, հա, եւ հաջորդ էտապում, որպեսզի մենք կարողանանք մարդուն նաեւ ճիշտ լուծում առաջարկել, ճիշտ գործիք առաջարկել, շատ կարևոր է, որ այդ մարդու համար ստեղծել, օրինակ, այդ մարդու ամեն յուրաքանչյուր հաճախորդի, ասենց ասած, կլիենտի անկետա։ Այսինքն մենք ունենանք որոշակի CRM, որոշակի հնարավորություն, որով օրինակ կարող ենք ֆիքսել մարդու ծննդյան օրը, թիվը, սեռը, իրանց հասցեն, իր հեռախոսի համարը, ինչի համար, որպեսի հաջորդ անգամ այդ մարդը մեր մոտից գնում կատարելիս շատ հեշտ լինի, օրինակ նույն Amazon-ով, որ մի անգամ զամառոչից եք լինում, բոլոր ինֆորմացիան ամբողջական ճիշտ լիարժեք լրացնում եք, հաջորդ անգամ ձեր գնում կատարելը իապես հեշտանում է, one click, մի հատ click-ով պրոստը ավելացնում է զամբյուղ, մի հատ էլ զամբյուղից գնում ես կատարում, ու վսյո, քո քարտը կպած է, հասցեն դրած է, Onyx-ի կամ Globing-ի account-ը կպցրած է, հաշարկած է բանը pricing-ը, եւ քեզ մնում է պարզապես մի քանի click-ով, 1-2 click-ով գնալ նրան, որ միանգամից վճարում կատարես։ E-commerce platform-ների մեծ մասը հենց տենց էլ վարվում է, այսինքն ինքը ցանկացած հաճախորդով գրանցվեց իր մոտ, իր հարթակում, միանգամից այդ մարդու կանկետանա տալիս, որպեսզի այդ մարդը կարողանա A իր սեփական գնումները տեսնի նախկինում, երկրորդը կարողանա այդ մարդու հետ, այդ մարդու գնումները, հետագա գնումներն ավելի շատ տեսնել, որովհետև պարզ է, չէ, որ սկզբնական գնումները տենց քիչ են լինում, հետո սկսվում է կամաց-կամաց շատանալ այդ գնումների թվերը, օրինակ ով է տենց բան ֆիքսել, որ սկզբից Amazon-ից փոքր տենց 3-5 $10-նոց ապրանքներ առել, հիմա արդեն մինչև 100-200 $-նոց ապրանքներ առնում Amazon-ից, եթե տենց սինդրոմ նկատել եք, ասեք, որտեղ ուղղակի կապ ունի նաև մեր հաջորդ սլայդերի հետ, ընդհանրապես էլեկտրոնային կոմերցիան հենց տենց էլ գնում է։ Հեսա կտեսնեք, որ այդ ոչ թե դուք եք տենց ֆանտաստիկ, այլ այդի օրինաչափությունը ու հարթակն է հենց ստիպում, որ դուք հենց
տենց անեք, հա։ Իրականում նաև շատ կարևոր բան կա, ցուցանիշներ կա, դա հիմա մենք այս պահին չենք նայի, բայց դրա մասին մենք խոսելու ենք հատկապես Facebook-ի ու Instagram-ի վաճառող գործիքների ժամանակ, դա custom acquisition cost-ն է, հաճախորդի, միավոր հաճախորդի ներգրավման արժեքի եւ lifetime value-ն, հա, հաճախորդի կյանքի ցիկլի արժեքը, որը որ հաճախորդը տալիս է ձեզ, օրինակ, sense մի բան ասեմ, սովորաբար մարդիկ նուխասյատ ունեն նույն ռեստորան կամ նույն կաֆեն գնալու։ Առաջի անգամ իրանք գնում են կամ ընկերների հետ, կամ տենց պատահական մտնում են, կամ գովազդով, օրինակ, հա, ենթադրենք գովազդով գնացել եք ինչ-որ մի սրճարան և ձեզ դուր է եկել։ Ենթադրենք այդ մարդը գովազդի վրա ծախսել է ինչ-որ, ասենք, X գումար։ Լավ, եկեք կաֆեի վրա չբերեմ, հենց այսօրվա էլի մեր կյանքից օրինակ բերեմ, գործընկեր ունենք, որը որ լազերային էպիլացիայի սրահ է, և նորաբաց էպիլացիայի սրահ, նոր, ոչ մի հաճախորդ չունեմ, իրական բան եմ ասում, ու ոչ մի հաճախորդ չունեն, հա, շատ կարևոր է, որպեսզի ինքը սկզբից ունենա հաճախորդների բազա, ինչ ենք անում, ինչ է արվում ընդհանրապես, ինչ որ կարճ ժամանակահատված 15 օր մի ամիս դրվում է 50% զեղչ ողջ ծառայությունների համար, և օրինակ այդ գովազդը միացնում ենք ու շատ քանակությամբ մարդիկ տեսնում են, ինչն է հիմնական էֆեկտը, մարդը սկզբից ֆիքսում, օրինակ 50% զեղչ, նայում է գին արժեքը, նույնիսկ եթե թանկը 50% զեղչով ավելի էժան է լինում, քան այնտեղը, որ ինքը գնում է, մի քանի հետաքրքիր տրիգերներ ենք ավելացրել, օրինակ, որ նորաբաց է սարքը, վերջին սերնդի եսիմինչային էպիլացիայի սարքն է, և ամենակարևորը կա պարկինգ, ամենակարևորը կա պարկինգ, մի հատ ես ոնց կարող եմ, և ամենակարևորը կա պարկինգ, հա, այսինքն մի քանի նաև հիմնական կարևոր բաներ ենք ներդրել այդ ամեն ինչի մեջ, և հաճախորդները գալիս են, հիմա մենք օրինակ միավոր հաճախորդ բերելու համար ենթադրենք ծախսում ենք $5, $10, $50, հա, մենք ծախսում ենք $50, գալիս են 100 հաճախորդ, այդ 100 հաճախորդից 20-ը դառնում են մշտական հաճախորդ, և միջինում տարեկան այդ հաճախորդները մեզ թողում են 100,000 դրամ, այսինքն այդ 50 հաճախորդները տարեկան 100,000 դրամով, որ հաշվում ես lifetime value-ով, ստացվում է շատ լավ կլորիկ գումար, եթե իրանից հանում ես այդ 50 հաճախորդների $50, որը որ ընդամենը 25,000 դրամ է, տեսնում ենք, որ մենք այդ 25,000 դրամը ըստ էության ծախսել ենք, որի արդյունքում որ մարդը երկարաժամկետ շատ ավելի շատ գումար է մեզ թողել, այս կարևոր պահը նաև ֆիքսելու ու հասկանալու, գրանցելու, թե ոնց է տեղի ունենում պրոցեսները, հետևաբար պետք է ֆիքսել, ոչ թե իրականում հայկական իրականության մեջ մի քիչ դժվար է իդենտիֆիկացնել այդ lifetime value-ն մի քանի կարևոր պատճառներով, առաջինը, որ բոլոր գործատուները դեռևս պատրաստ չեն իրենց, ասենց ասած, ֆինանսական թվերը կիսել իրենց մարքետոլոգի հետ, նամանավանդ digital marketology է, ծա ամենաառաջի ամենակարևոր խնդիրներից մեկն է, և երկրորդը, Հայաստանում դեռևս այդ էլեկտրոնային կոմերցիայի կուլտուրան դեռևս չի հասել այդ բյուրեղային մակարդակի, որը օրինակ իրականացվում են նույնիսկ Ամերիկայում, նույնիսկ ասում եմ, նույնիսկ օրինակ Ուկրաինայում, Բելոռուսիայում, նույնիսկ Բելոռուսիայում էլ կա տենց հստակություն, հա, և օրինակ մի օրինակ բերեմ, Ուկրաինայում ես ընկերներ ունեմ, ովքեր որ SMM ծառայություններ են տալիս, և իրանց գումարը, իրանց վճարվող գումարը
ուղակի կախված է իրանց կողմից բերած հաճախորդներից, այսինքն իրանք վաճարքի համար են պատասխան տալիս եւ ոչ թե սիրուն փուփուշ հրապարակումներ անում։ Իհարկե սիրուն փուփուշ հրապարակումներ անում են, բայց իրանց KPI, իրանց գործողությունների արդյունքը չափվում է վաճարքով։ Կրկին էլի փաստեմ, որ Հայաստանում դեռևս դա հնարավոր չի, բայց պետք է իմանալ ու ձգտել դրան, եթե մենք բոլորը սիստեմատիկ այդ ուղությամբ շարժվենք, ինչ որ մի պահ հետո նույնիսկ բիզնեսմենները ու գործարարները նույնիսկ հասկանան դրա կարևորությունն ու առանձնահատկությունը, ու այդ ժամանակ նույն իրանց էլ այդ ձեռք տալի, որտեղ իրանք ունենում են հաճախորդ։ Մեզ էլ այդ ձեռք տալի, որտեղ մենք ունենում ենք որպես մասնակետ ունենում ենք շատ հստակ մոտիվացիա, ինչի պետքա մենք ավելի արագ վազենք, քան մեր կողքինը կամ այն կողքինը, որովհետև մեր արդյունքը ուղղակի կախված է, մեր գումարը ուղղակի կախված է մեր արդյունքից։ Լավ կաշխատենք, շատ փող կստանանք, կգտնենք այդ ոսկու երակը, քթիցակ կունենանք, կրեատիվ լուծումներ կիրականացնենք, վալյա։ Եվ ի վերջո այս վաճարքի ձագարի ներքևի հատվածը, որը որ engagement-ի հատվածն է, որը որ գնում կատարելն է, իրականում ստեղ նաև շատ կարևոր է այս գնում կատարելու ժամանակ գնողների, sense ասած գնողների միմյանց հետ հարաբերակցությունը եւ դրական քեյսերի կիսվելը, դրական մոտիվացիաների կիսվելը, հա, որպեսի շատ պարզ լինի, ես ձեզ կարող եմ բերել օրինակ ցանցային մարքեթինգով զբաղվող ընկերությունների օրինակները, որովհետև իրանք միշտ իրենց ապրանքի կամ ծառայության կամ պրոդուկտի պրեզենտացիայի ժամանակ ունենում են մի մարդ, ով որ ցույց է տալի իր քեյսը։ Եվ ինչի համար է դա արվում որպես success story, որովհետև մարդը տեսնում է ու հիանում է ու ինքն էլ է կարծում ու ինքն էլ է հավատում, որ ինքը այդ հարցը հենց տենց կարող է լուծել, ինքը հենց տենց կարող է այդ խնդիրին հասնել ու խնդիրն իրականացնել, հա։ Այստեղ ոնց որ այլ բան բաց չթողեցին, ուզում եմ մի հատ այս ոնց որ մինչև հիմա խոսածածը ամփոփեմ մի քանի կարճ բառով։ Այդ ընթացքում դուք նաև այնպես փոքր հարցում անենք, review անենք, օրինակ եթե 1-ից 10 բալային համակարգով գնահատելու լինենք, կուզեմ որ մի հատ այնպես թեթև fix-եք ձեր համար այս բովանդակությունը, օրինակ հետաքրքիր է թե չէ 1-ից 10 բալային համակարգով։ Ինձ հուշում եմ, որ ես հիմա պետքա screenshot անեմ մի քանի հատ։ Հա, մի հետաքրքիր բան էլ այստեղ պարոն Ասլանյանը առաջարկեց, ճիշտ է, մենք հիմա Change Lab-ից չենք անում մեր Change Lab-ից չենք անում մեր live-ը, բայց ասեց, եթե ասեց, որ եթե կարող եք չեքին եղեք Change Lab-ում, տենց որ համել ակտիվություն լինի, համել տեսնեն էլի իրականում։ Ուրեմն Ժորան, Նարեկը եւ Արևը կարծում են, որ այս բովանդակությունը թույլ է։ Օքեյ, եւ Աննան Նավասարդյան, եւ Նինան Հովանեսյան, եւ Ինեսան։ Ժող, իրականում ես որ սենց ֆիքսեցինք, շատ կայֆ բան ասեմ, մենք այս ոնց որ այս փուլի ավարտին բացի քննությունից նաեւ ունենալու ենք բովանդակային հարցաթերթ, որտեղ որ քանի որ ֆիքսվել է ովա գրել, որ բովանդակությունը այդքան էլ լավը չի, այնտեղ շատ ավելի մանրամասն ուզելու եմ, հետաքրքրվելու եմ, թե ինչն է, այնց որ հավաքեք մտքերը, եթե կարող եք ձեռքի տակ թուղթ ու գրիչ ունեք, կոնկրետ ֆիքսեք, թե ինչն է թուլ, հա։ Օքեյ, ամփոփումը չարեցինք։
ժամանակակից թվային մարքեթինգը ինքը ինչով է տարբերվում դասական մարքեթինգից, ամենաառաջինը սենց ասած ուղղությամբ, թե ինչ ուղղությամբ է շարժվում, որովհետև եթե մարքեթինգը ի սկզբանե պատածվում ապրանքի շուրջ, այսինքն ապրանքն է կամ ծառայությունն է, ու այդ ապրանք ու ծառայության առաջ խաղացման մասին է դասական մարքեթինգը, որը եղել է մինչև օրինակ 2010-ականները, թվային մարքեթինգը ավելի շատ պատածվում է թիրախային լսարանի կամ կլիենտի ավատարի կամ գնորդի կերպարի շուրջ, այսինքն այն մարդու շուրջ, որ ստեղծում է այս սենց ասած process-ները, հա, ում համար որ ստեղծում ես process-ները, եւ սա հիմնական ու ամենակարևոր տարբերությունն է։ Երկրորդը e-commerce-ի մեջ, էլեկտրոնային կոմերցիայի մեջ շատ կարևոր է նաեւ այս վաճառքի ձագարի process-ների կազմակերպման մոտեցումներն ու գործիքակազմը, որովհետեւ եթե հասկանում ենք ով է այդ մարդը, այդ ժամանակ արդեն հասկանում ենք, թե ներերություն, ապ մի հատ էս համարին պատասխանի, էլի շատ կարևոր զանգա։ Ուրեմն հասկանում ենք, թե ով է մեր թիրախային լսանովը, մեր հաճախորդը, ու համապատասխան դրա ստեղծում ենք մեր տեխնոլոգիական, այսպես ասած, touch point-ները, հպման կետերը, դա կայքն է, Instagram-ն է, որովհետև շատ պարզ օրինակ բերեմ, էլի, եթե ավտոպահեստա մասեր ենք վաճառում, պարզա, որ Instagram-ում մեր լսարանը շատ չի լինելու, օրինակ արգելակման կոճղակներ, հա, եւ հակառակը, եթե ինչ-որ պուպուշ բիժու ենք վաճառում, ինքը լիստեյեմով չի ունենա այն լսարանն ու այն պոպուլյարնոստյու, ինչ որ կարող է ստեղծել Instagram-ում, այսինքն ուղակի կախվածություն ունենք մեր հարթակների, տեխնոլոգիական, տեխնիկական հարթակների ընտրության հարցում, ենք ուղակի կախվածություն ունենք մեր թիրախային լսարանից։ Հիմա կասենք շատերը, ոնց չէ, հնարավոր անդեղել կա, այո, անդեղել կա, բայց թիրախային լսարանը այդ ոչ թե բացառությունների ներգրավումն, այսինքն օրինակ հնարավոր է, չէ՞, որ մի հատ 80 տարեկան պապիկ էլ քյաբաբ ուտի, բայց պարզա, որ օրինակ ասենք քյաբաբի գովազդը տեղադրելուց մենք 80 տարին չենք նշում, կամ որպես լսարան չենք ներգրավում իրան, այսինքն ինտերնետը, թվային մարքեթինգը ինքը ոչ թե բացառությունների ներգրավման կամ 100%-անոց արդյունք ունենալու մասին է, այլ թիրախային լսարանի, այդ կլիենտի ավատարի կուտակումներով վայրերին, թիրախային սենց տոչիչնի բաներ, կրակոցներ ուղարկելու մասին է։ Հիմա ուզում եմ անդրադառնամ հաջորդ քայլին, customer journey map-ին, սա ոնց որ այս վաճառքի ձագարի հաջորդ էտապն է, որով որ մենք ըստ էության նախապես պլանավորում ենք եւ ամենակարևորը կառավարում ենք հաճախորդների հպման կետերը, թե այդ հաճախորդները ինչ հպման կետեր են ունենում, որտեղով են հպվում, ինչ էմոցիաներ են իրանք ունենում այդ հպման կետերում իրականացնելիս, որտեղ են գումարը վճարում եւ որտեղ ենք մենք այդ մարդկանց հետ post payment շրջանում վճարումից հետո համապատասխանաբար այդ մարդկանց հետ բանանում, հարաբերվում, հա, սա ինչի համար է կարևոր։ Ես օրինակ սրա մասին մի անգամ, եթե չեմ սխալվում, մեր համալսարանում հանրային տենց դաս ենք ունեցել, բայց ինքը ինչի համար է կարևոր եւ ինչի համար եմ ես կոնկրետ սրան շատ ուշադրություն դարձնում, որովհետեւ ըստ էության հաճախորդի ուղին կանխորոշում է նաեւ այդ հաճախորդի նախատրամադրվածությունը մեր ապրանքի ծառայության product-ի նկատմամբ, եւ եթե հաճախորդը ի սկզբանե անցնում է մեր համար հարմար ճանապարհով, ու ամենակարևորը շատ արագ ու հեշտ ինքը իր գումարից հրաժարվում է յոքուտ մեզ, այսինքն գնում է կատարում փող ամեզ վճարում, այդ դեպքում այդ հաճախորդը հավանական է, որ կրկին անգամ կգա մեզնից գնում, կանի պատկերացրեք, սենց բան, օրինակ ուզում եք ինչ-որ
սենց իրադրություն պատկերացրեք, ունենք էլեկտրոնային Skype, որտեղ որ իրականացնում ենք գնում, իրականացնում ենք ինչ որ ապրանքի կամ ծառայության գնում եւ ուզում ենք վճարում կատարել։ Քարտը կպցնում ենք, մեր, չգիտեմ, մեր հիշելով քարտի վրա պետքա փող լինի, բայց պարզվում որ քարտի վրա փող չկա, համապատասխանաբար ջղայնանում ենք, ներվայնանում ենք, զանգում ենք այդ ընկերություն, զանգում ենք բանկ, հետո պարզվում որ քարտի վրա պարզապես փող չկա, գումար չկա, հետո այդ քարտի վրա գումար են գցում, պարզվում է, որ դա վաղը չէ մյուսը նոր պետքան նստի։ Այսինքն մենք այդ ապրանքից գնելու պրոցեսը մեզ նեգատիվ բերեց, չնայած ինքը կայքի հետ գնման պրոցեսի հետ ուղղակի կապ չունի, բայց արդյունքում ստացվում է նեգատիվ, որը որ ուղղակի տարածվում է այդ կայքի վրա, հա, ու այդ կայքից ստացած այդ experience-ի վրա։ Այսինքն մեր customer journey map-ի հաճախորդի ուղու ձևավորումը պետքա հնարավորինս փոքրացնի, քչացնի նման ռիսկերը եւ հնարավորինս բացառի մարդկանց ու մեր էլեկտրոնային կոմերցիոն կայքի ասենց ասած հարաբերությունների վրա, հա, որ չազդի, հնարավորինս չազդի։ Ես ձեզ էլի մի հասարակ օրինակ բերեմ, որը որ դուք կյանքում շատ եք հանդիպել, դուք նկատած կլինեք, օրինակ խանութներում, օրինակ ոսկերչական խանութներում, ընդհանրապես շատ խանութներ կան, տենց դրամարկղի մոտ, սենց փոքր կոլբայով, փոքրիկ կանաչ սենց մենթոլ ծծովի կոնֆետներ են դնում, կամ կոնֆետներ են դնում, կամ ինչ-որ քաղցրած, ինչի համար է դա դրած, որովհետև նույն այդ journey map-ով, որովհետև ինքը մենակ digital ինչի վերաբերում, ինքը բոլորին է վերաբերվում, journey map-ով գիտնականները, մարքետոլոգները պարզել են, որ դրամարկղի մոտ մարդ ամենաբարձր ստրեսային իրավիճակն է ապրում, որովհետև ինքը գումար է վճարում, ինքը փող պետք է հաշվի տա, իսկ գումարից կիսվելը դա ստրես է, հետևաբար քաղցրը բթացնում է այդ ստրեսի զգացողությունը, այդ հորմոններն արտադրում, չեմ հիշում, սերատոնին, տեստոստերոն, թե ինչ-որ տես մի բան, ինձ ստեղ սխալ բաներ են հուշում, որ ես ասեի խայտառակ կլինի, ինչևից է, հա, տեստոստերոնը, այդ է, փաստը խայտառակ եղա, օքեյ, ասած սենա, որ Պաստորեն այդ քաղցրը ինքը բթացնում է այդ ստրեսը, ստրեսային իրավիճակը։ Նույն սկզբունքով օրինակ տարբեր մոտեցումներ կա, օրինակ IKEA-ն ինչ արել, կոնկրետ էս IKEA-ին նա ու IKEA-ն մի հատ հետաքրքիր բան էր արել, որը որ շատ հետաքրքիր էր ինձ, տենց կապավ ինձ, խոսքը վերաբերում ան նրան, որ օրինակ IKEA եկող հաճախորդներ, քանի որ օրինակ Եվրոպայում IKEA-ն է, հիպերմարկետներն են, շատ մեծ խանութներ են, այնտեղ մեքենաներով են գնում, սեպական մեքենաներով գնում են ու միշտ պարկինգի խնդիր կա, այդ ոնց որ մեր Դալմայի մոտ կամ ինչ որ չգիտեմ, այլ մի հատ առևտրի կենտրոնի մոտ, ու ինչ էին արել IKEA-ին, հատուկ ռադիոալիք էին գնել ու այդ ռադիոալիքով միշտ տենց բարձր տրամադրող երաժշտություն էին դնում ու նաև ասենք որոշակի ժամանակը մեկ հենց այդ IKEA-ի աշխատողները ինչ որ բաներ էին ասում, տենց ոգևորող լուծումներ էին առաջարկում ու այդ ինչներ լավ, մարդը մոտենում էր IKEA-ին, ինքը միացնում էր իր ռադիոկայանը, ինքը լսում էր IKEA-ի օրինակ տվյալ օրվա առաջարկը, լսում էր այդ լավ երաժշտությունը, մինչև պարկինգի տեղ կլինի, այսինքն մարդը լսելով իր մեքենայի մեջ IKEA-ի ռադիոկայանը, կարճացնում էր այն ժամանակ ու այն ստրեսը, որ ինքը ապրում էր սպասելով ավտոկայանա տեղի հերթին, էլի լուծում է, որը որ կարա առաջարկի։ Հիմա սա ոնց է ազդում e-commerce-ի կայքերի վրա, հա, նախ ամենաառաջինը սկսած նրանից, որ դուք էլ ձեր վրա փորձած կլինեք,
հաստատ դուք բացել եք կայք, որը որ դանդաղ է ներբեռնվել, հա, օրինակ կլիկ եք արել Facebook-ից ու ինքը հեռախոսի վրա ասես դանդաղ ասես կամած-կամած բացվել է, այդ ուղակի ազդում է ձեր վրա, ուղակի ազդում է հաճախորդի վրա ու ստեղից լինում է bad experience, մարդը պրոստը դուրս է գալի այդ կայքից, էլ չասեմ, որ օրինակ ասենք edge-ից edge տեղափոխվելուց ինքը տես դառնում է այդ կայքի գերին ու կեժամ չարչարվում է, հետևաբար օրինակ, եթե մեր կայքը խնդիր ունի ու մենք հասկանում ենք, որ մեր կայքը խնդիր ունի, պետք է այս մեր հաճախորդների ուղին այդ հարթակում, այդ ճանապարհի վրա լավացնել։ Նույնը վերաբերում է օր գնման մեթոդներին։ Կա օրինակ, ասենք քարտով գնման մեթոդ, ավելացնում են PayPal, ավելացնում են Idram, ինչի համար այսա կարձագանք եմ Միլենային և համապատասխանաբար ինչներ խնդիրը, երբ որ կայքում օրինակ վճարման միակ միջոցը լինում, մարդը ոնց որ հնարավորություն չի ունենում օգտագործել իր մյուս միջոցները, բարթանում է ու ինքը գնում կատարելուց շատ հեշտ կհրաժարվի, հա, բայց եթե մենք ունենք հնարավոր լիքը գնման վճարման մեթոդներ, այդ դեպքում շատ ավելի հակված են մարդիկ մեզնից գնում կատարել։ Նույնը վերաբերվում է օրինակ ասենք պրոդուկտների նկարագրության, եթե մանրամասը նկարագրած է, մարդը շատ արագ որոշում է կայացնում, եթե պրոստը գրած է մի հիանալի վզնոց, այդ ժամանակ մարդը մենակ նկարով որոշում չի կարող կայացնել, որտեվ եթե վզնոց է ու ինքը օրինակ ասենք թանկարժեք մետաղից է, մարդու համար շատ կարևոր է ու պետք է այդ մարդը հասկանա, թե օրինակ ինչ գրամ է, ինչ հարգի ոսկի է օրինակ, կամ ինչ հարգի արծաթ է, այս ամեն ինչը որոշակի առումով ոնց որ bad experience են տալիս մարդուն, և հակառակը, եթե դուք այդ հարցը լուծում եք, դուք ընդհակառակը տալիս եք ավելի լավ experience, ավելի լավ արդյունք, որի արդյունքում որ մարդու ցանկությունը ձեզնից գնում կատարելու շատ ավելի բարձր, որտեվ ըստ էության մեր խնդիրը, մեր հարցը հաճախորդին, մարդկանց ապրանք վաճառելն է, ծառայություն վաճառելն է, ապրանք կամ ծառայություն կապ չունի։ Հետևաբար այս հաճախորդի ուղին շատ հստակ պետք է մենք ունենանք, շատ հստակ հասկանանք, թե e-commerce-ում մարդը ոնց պետք է գա, ուր պետք է գնա և որտեղից պետք է գնում կատարի և որտեղա լինելու իր exit point-ը։ Գործիքակազմը շատ է, սկսած Google Analytics-ից, վերջացրած երրորդ կողմի հավելվածներով, որոնց միջոցով օրինակ հնարավոր է track անել, ով որտեղից եկավ, ինչ արեց, ինչքան մնաց ձեր կայքում, ինչ գործողություն արեց, ինչ գոլերի հասավ, ու դրա հիման վրա օրինակ ասենք այդ մարդկանց վերլուծել և հասկանալ, թե այդ մարդը, ձեր հաճախորդները հիմնականում ինչ են անում ձեր կայքում, ձեր հարթակում, ձեր պլատֆորմների վրա։ Էլեկտրոնային կոմերցիան ունի նաև մի շատ կարևոր առանձնահատկություն այս customer journey map-ի հետ։ Մարդը գնում կատարելուց հետո ինքը ձեզ չի լքում, որովհետև A, դուք ունեք, օրինակ, ապրանքի դեպքում ունեք հստակ խնդիր այդ ապրանքը հասցնելու մարդուն, իսկ գնում կատարելու payment անելուց մինչև այդ ապրանքը ստանալու հատվածը մարդը էլի ստրես է տանում։ Օրինակ Menu.am-ի օրինակով վերեմ, ժամանակին իրան կանում էին, հիմա երևի SMS-ն է թանգացելա, էլ չեն օգտագործում այդ լուծումը, ոնց է լինում, երբ որ դուք պատվեր էիք իրականացնում, ձեզ SMS էր գալիս ու SMS-ը ուներ հետևյալ բովանդակությունը, հարգելի պատվիրատու, չեմ հիշում ինչով էին դիմում, բայց ոչ, հարգելի ջանսուբաբ, ձեր պատվերը ընդունվել է մեր գործընկեր ռեստորանի կողմից, այսինքն վսյո, մենք պատվերը փոխանցել ենք ռեստորանին Menu.am-ն SMS ուղարկում, պատվեր ուղարկելուց 2-3 րոպեի ընթացքում, հետո մոտ մի 15-20 րոպե հետո, երբ որ իրենց առաքիչը հասնում է ռեստորան, ինքը ֆիքսում էր, որ
ձեր պատվերը մեր առաքիչը ռեստորանից արդեն վերցրել է ու եւ գալիս է ձեզ մոտ։ Այսինքն այդ ժամանակը կիսել էին երկու մասի, որպեսի մարդու համար ամեն SMS-ը լինի զրոյական կետ սպասելուց, որովհետեւ երբ որ սկզբից սպասում է կես ժամ, այն ժամանակ կսպասի 2-15 րոպեից, 15 րոպեն կես ժամից քիչ է։ Պատկերացրեք, չէ՞ ինքը այդպես զուտ հոգեբանական տրյուկ է։ Իրականում այդպես տրյուկներ կան նաև digital-ում եւ այդպես տրյուկներ նաև օգտագործվում է digital-ում։ Մասնավորապես օրինակ ասենք post payment իրավիճակում, օրինակ դուք տեսել եք ամենադասականը Globing-ի ու Onyx-ի դեպքում, ասում է, ձեր ապրանքը հասել է մեր պահեստ, օրինակ։ Ձեր ապրանքը մեր պահեստից դուրս է եկել։ Ձեր ապրանքը ճանապարհին է, ձեր ապրանքը հասավ Հայաստանի պահեստ, ձեր ապրանքը Հայաստանի պահեստից հասավ գրասենյակ, ձեր ապրանքը արդեն բան smart locker-ում է, հա։ Ինչևից է, այսինքն process-ի, սպասման process-ի տրոհումը մանր հատվածների նպաստում է նրան, որպեսզի հաճախորդի մոտ, պլատֆորմի user-ի մոտ սպասելիքներն ու ակնկալիքները հնարավորինս մոտենան իրար։ Սա էլի լուծում e-commerce-ի առումով եւ ամենակարևորը e-commerce-ում կամ ինտերնետում գոյություն ունի մի շատ կարևոր բան, հա, այդ կարևոր բանը հաճախորդների կարծիքներն է, մարդկանց կարծիքներն է, գոհ կամ դժգոհ մարդկանց կարծիքներն է, որովհետև երբ որ դուք եք ձեզ ներկայացնում, դուք եք ձեր պլատֆորմը ներկայացնում, դուք եք ասում, թե դուք ով եք եւ ինչ եք անում, այդ ժամանակ շատերը կարող է ձեզ չվստահեն, բայց երբ որ երրորդ կողմնա ձեզ ասում, ձեզ խորհուրդ տալիս, այդ ժամանակ շատերը վստահում են։ Հենց այդ ընկածա օրինակ influencer marketing-ի հիմքում, այսինքն ինչ որ մի մարդ, ով որ ունի լսարան, ձեզ խորհուրդ է տալիս որպես երրորդ կողմի անհատ, երրորդ կողմի մարդ, որը որ ասում է, որ օրինակ ապուսիմ, այսինչ բանը սենց արեք կամ այսինչ բանը ստեղից առեք, որովհետև իրանք ունեն SSS առավելությունը, մի հատ էլ սենց օրինակ ձեր չեն տալիս։ Այս տեսանկյունից այն մարդիկ, ովքեր մեր հետ մեր e-commerce platform-ի հետ հարաբերվում են, այդ մարդիկ մեր համար ինչպես կարող են լինել օգտակար լսան, այնպես էլ կարող են ունենալ նաև reputation risk։ Էլի շատ կարևոր է այդ մարդկանց այդ հարաբերությունները։ Հետևաբար, օրինակ, client-ski service կամ հաճախորդների սպասարկում, որպես այդպեսին շատ կարևոր է, այդ կլինի հեռախոսով, այդ կլինի online միջազգայինների դեպքում, օրինակ online, հա, օրինակ շատ այնց խոշոր միջազգայինների դեպքում կամ պլատֆորմների դեպքում ինքը sense ասեմ, նաև այդ էլեկտրոնային կոմերցիան բաժանվում է մի քանի հատվածների, բայց օրինակ Amazon-ը market platform է, այսինքն Amazon-ում ամեն վաճառող, ամեն buyer ինքը իր համար է պատասխանատու, բայց կան նաև կայք, որը օրինակ ասենք, չգիտեմ, Farfetch-ը, աղջիկները կիմանան, ինձ թվում է այդ կայքը, Farfetch-ը, որը որ վաճառում է օրինակ հագուստ, ինքը չնայած վերցնում է օրինակ բրենդային խանութներից այդ հագուստը, բայց ամեն դեպքում Farfetch-ի դեպքում այդ ապրանքը ըստ էության ոչ թե ինքնա պատասխան տալի, Farfetch-նա պատասխան տալի իր վաճառքների համար ու ինքնա վերցնում կամ փոխում կամ հետ վերադարձնում սխալ կամ վատ լինելու դեպքում էլ ինքնա գարանտիա տալիս, հա, ապրանքի համար, չնայած օրինակ վաճառումը դապոստին Dolce & Gabbana կամ Gucci։ Ինչևից է մոտեցումը հետևյալն է, որ ամեն դեպքում հաճախորդները, մարդիկ, ովքեր ձեզնից գնում են կատարել, այդ մարդկանց հետ պետք է հարաբերություններ պահպանել, այդ մարդկանց հետ պետք է հարաբերվել, այդ մարդկանց հետ պետք է շփվել, որովհետև այդ մարդիկ կարող են ոչ միայն ձեզ օգնել, նաև ձեզ խանգարել։ Մի հատ կարճ դիտարկում, տեսեք, իրականում ճիշտ եք ասում, կարճ լուծումները, կարճ մոտեցումները շատ ավելի հասկանալի են ու ընկալելի են, բայց այդ տեսանկյունից նաև կարևոր է ֆիքսել ու կարևոր է փաստել են, որ կարճ լուծումները իրանք ունենում են նաև կարճաժամկետ էֆեկտ, այսինքն այն բանը, որը որ ով է հիշում երեք չի առաջ օրը, օրինակ ինձ ստորիա տեսել,
ես կասկածում եմ, որ դուք կհիշեք, թե ինչ որ միտեղ ձեր այն մարդկանցում, որ follow եք անում, իրանց story-ները տենց շատ տպավորվում է ձեր մեջ, որովհետև ինքը fast content է, ինքը արագ բովանդակություն է, հետևաբար արագ բովանդակությունը ինքը որոշակի դեպքերում է օգտակար։ Իսկ որոշակի դեպքերում, երբ որ մենք խնդիր ունենք ինֆորմացիան երկարաժամկետու հիմնավոր նստեցնելու, այդ ժամանակ ներողություն, այդ ժամանակ ուրիշ տեխնիկա, ուրիշ տեխնոլոգիա աշխատում, դրա մասին ուսով եմ ժամանակ ու առիթ կունենանք խոսելու։ Ինչևից է սա էլ ոնց որ customer journey map-ի մասը։ Հիմա ուզում եմ խոսել, այսպես ասած, product-ովի մատրիցա կամ ապրանքային հոսք կամ ապրանքային գիծ հասկացության մասին։ Ինքը բացառապես թվային մարքեթինգի, թվային տեխնոլոգիաների արգասիք է։ Իր ամբողջ դրսևորմամբ, իր որոշակի դրսևորումներով ինքը իրական կյանքում էլ է տենց լինում։ Օրինակ, ինձ կասեք, ով է գնացել, ինչ որ չգիտեմ, օծանելիքի խանութ, գնել մի հատ նորմալ թանգանոց օծանելիք և հետը նվեր ստացել 1-2 հատ փոքրիկ պրոբնիկ։ Ուրեմն, ինքը իրականում ինչ է, ինքը իրականում սենց ասած այս մեր product-ովի մատրիցայի երկրորդ tripwire-ն է, բայց եկեք հերթականությամբ ասենք, ես ուղղակի մի հատ օրինակ բերեցի կյանքից, որ հասկանաք, թե ինքը ինչ առնչություն ունի, հա, մարդու կյանքում։ Առաջինը թվային մարքեթինգի ու թվային լուծումների առումով ամենաառաջինը դա lead magnet-ն է, դա n բաննա, այն օգտակարությունն է, բովանդակությունն է, ապրանքնական ծառայությունն է, որը որ մարդուն ստիպում է, որպեսզի մարդը իր սեփական կոնտակտները տա կամ համաձայնվի, որ այդ մարդիկ իր հետ կոմունիկացիայի մեջ մտնեն վաճառքի նպատակներով։ Երկրորդը tripwire-ն է, որը որ ավելի շատ, այսպես ասած, օգտակարություն է էժան գնով, բայց մեծ էժան, բայց մեծ օգտակարությամբ բանն է, product-ն է։ Երրորդը ձեր հիմնական product-ն է եւ հարակից product-ներ կամ, այսպես ասած, upsell, հա, ոնց որ վաճառքում ընդունված է այդ upsell, հարակից ապրանքներ վաճառելը։ Հեսա մենք օրինակներով կդիտենք, բայց եկեք օրինակ սկսենք tripwire-ից։ Tripwire-ը ինչի մասին է։ Վստահ եմ այցելել եք հաճախ տենց կայքեր, որտեղ մտնելուց ինչ որ մի բան եք նայում եւ տանում եք մաուսը, ուզում եք տանեք կայքի վերևի X-ի վրա, ուզում եք փակեք, մի հատ ցենց էկրանը բացում, ասում է հլը սպասի, հլը մի գնա, մի հատ բաժանորդագրվի, օրինակ ասենք կստանաս մի հատ անվճար ինչ որ PDF գիրք, որը որ չգիտեմ, այս ինչ բանի մասին է, կամ օրինակ 52 կոնտենտի տեսակ, որը որ երաշխավորված վաճառում է, գրանցվեք եւ ստացեք էլեկտրոնային գիրքը, կամ օրինակ ասենք, չգիտեմ, թագավորական ընտանիքի նկարները ստանալու համար օրինակ բաժանորդագրվեք մեր բոտին, նման տիպի բովանդակություն ստացել եք, հա, կամ կուպոններ, հա, սրանք ինչի մասին են, ինչի համար են ու ոնց են աշխատում։ Սրանք աշխատում են հետևյալ սկզբունքով։ Մեզ համար, որպես դիջիթալում վաճառող, շատ կարևոր է, որ մենք ուղակի ելք ունենանք մարդու վրա, որովհետև օրինակ սոցիալական ցանցերով, գովազդով մենք մարդու վրա ուղակի ելք չունենք, մենք մարդուն չենք կարող անվանական առաջարկ անել, հա, բայց երբ որ մենք մարդու անունը գիտենք, իր email-ը գիտենք, այդ մարդուն մենք անվանական կարող ենք առաջարկ անել։ Ամենա հեշտ օրինակը, որը որ կարող եմ բերել, դուք ես վեբինարի, ես դասընթացի նամակները, անվանական նամակներ եք ստացել, ողջույն Արտակ, ողջույն Գուրգեն, ողջույն Համլետ, ողջույն Սեթրակ, հա, այսինքն մոտեցումը հետեւյալն է, որ դուք անվանական եք ստացել, հետևաբար դուք այդ նամակին ավելի զգուշավոր եւ ավելի ուշադիր եք վերաբերվել, քան մնացած բոլոր դասընթացների, որը որ սենց
ես դրանց ասում եմ կոլխոզ մարքեթինգ, հա, երբ որ սենց լցնում են ու CC-ի մեջ են լցնում կամ հենց թույի մեջ սենց լիքը մեյլեր լիստ են դնում ու միանգամից ուղարկում են։ Սա շատ կարևոր է մարքեթինգի առումով, որովհետև մարդը իր անունը լսելիս ամենաառաջինը ստացվում է ուշադրության հրավիրվում ու ինքը փորձում է արդեն սենց չագերտավոր ասած ենթարկվել այն հրահանգներին ու լուծումներին, որը իրան առաջարկվում է, հատկապես եթե այդ ամեն ինչի տակը կա օգտակարություն, մարդը հասկանում է, որ այս մարդիկ ուզում են իրան օգնել, այս մարդիկ ուզում են իրան օգտակարություն տան, ուրեմն եթե ասում են սենց մի բան արա, սենց մի բան կանեմ, ինչի մասին է խոսքը։ Lead magnet-ը հենց այդ գործիքն է, որը որ որի շնորհիվ որ մենք մարդուց վերցնում ենք այդ մարդու կոնտակտները, դրա փոխարեն մենք մարդուն տալով օգտակարություն, որը որ ռեալ այդ մարդուն պետք է, ռեալ ինքը գնահատում է, որ իրան պետք է, ու այդ օգտակարության շնորհիվ համապատասխանաբար մարդը չգիտեմ, օգտագործումա չի օգտագործում, բայց մեզ էտի հնարավորություն է տալիս, որպիսի մենք կարողանանք այդ մարդու հետ ուղակի կոմունիկացիայի մեջ մտնել և ուղակի շփվել, հա։ Հաջորդը product-ովի մատրիցային tripwire-ն է, այսի այդ probnik-ներն է, այսինքն երբ որ ինչ-որ մի ապրանք կամ ծառայություն եք ուզում առնել, շատ ժամանակ ասում են, արի մի հատ փորձի, տես, եթե դուրը չգա, ոչ մի պարտավորություն չկա, այդ օրինակ ասենք մեքենաների test drive-ն է, այդ օրինակ ասենք, չգիտեմ, ում տունն են եկել, բան վաճառել են, թանգանոց փոշեկուլներ կային, է, բիսել, եթե չեմ սխալվում, գալիս էին 3000-4000 դոլարանոց փոշեկուլա, բերում էին, ասում էին մի օր թողում ենք օգտագործի, մի հատ էլ ցույց էին տալիս եւ այլն եւ այլ, այդ tripwire-ն է, այսինքն էժան գնով, սիմվոլիկ գնով, միգուցե դաժե անվճար, դուք տալիս եք մարդուն որոշակի օգտակարություն, որը որ մարդ օգտագործելիս հասկանում է, որ հա էլ ինձ էս ապրանքը պետք է։ Օրինակ, այդ հատկապես SaaS product-ների դեպքում ակտուալ, երբ որ օրինակ ասենք, չգիտեմ, ինչ որ on-line-ում tracking tool-եր կամ SMM tool-եր, հա, որը որ ամսական բաժանորդագրությամբ է, ասում է առաջի ամիս օգտագործի 1 դոլարով, հաջորդ ամիսներին օգտագործես 49 դոլարով։ Էդ ինչի համար արվում։ Երբ որ դու 1 դոլար ես ուզում վճարես, դու քարտդ ցենտենս կպցնում ես համակարգին։ Քարտդ կպցնում ես համակարգին, 49 դոլար վճարելու ժամանակ քեզ հարցնում է, դու ուզում ես շարունակես պատվիսկեն։ Դու պրոստա ասում ես, այո, ինքը միանգամից կոդ է ուղարկում բանկին ու միանգամից վճարումը քաշում, այսինքն էլ այդ ցախ քարտ կպցնելու այդ customer journey-ով չի անցնում, այսինքն հնարավորինս կարճացնում է ճանապարհը այդ սարի այդ ձորի այդ բանի միջով անցնելու, որպիսի մարդը շատ ավելի հեշտ կարողանա, այսպես ասած, կոմունիկացիայի մեջ մտնի, հա, շատ ավելի հեշտ կարողանա ձեզնից գնում կատարի, tripwire-ն է։ Հաջորդը հիմնական product-ն է, հիմնական product-ը դե այդ այն product-ն է, որից որ գեներացվում է ձեր հիմնական, այսպես ասած, բանը, փողը, հա, որտեղ է փողը, այսինքն մի հատ շատ հայտնի արտահայտություն կասում, բա փողը, փողը որտեղ է, փողը հիմնականում այս հիմնական product-ի վաճառքից է, ու իրականում հիմնական product-ները սովորաբար դրած են լինում կայքերի կամ պլատֆորմների կամ e-commerce հարթակների ամենատեսանելի հատվածներում, եւ որպիսի օրինակ վերեմ նաեւ ձերի հետ ձեր միջոցով ձեր շնորհիվ լավացնեմ, օրինակ կայքիս, մեր Smartology-ի նոր կայքի, այսպես ասած, այցելությունների թիվը, Smartology.academy, կայքի լինկը տամ, Smartology.academy, www.smartology.academy, մտեք նայեք, այնտեղ հիմնական product-ները հենց այս slider-ով ադրած, հիմնական դասընթացները slider-ով ադրած, երկու slider-ը, երկու հիմնական դասընթաց այնտեղ դրած է, որը որ վաճառվում է, որը click եք անում, գնում եք ներկայացման էջնա, landing-նա եւ այլն, այնտեղ
journey-ին հաշվարկած է, գրանցումը, ոնց կարելի է այդի gamification-ցնել, ոնց կարելի է հեշտացնել, միգուցե ժամանակ կլինի դրա մասին շատ առանձին խոսենք, ուղղակի հիմա այդ experience-ը հասնելու համար, եթե դասընթացին չեք մասնակցելու, չգրանցվեք, ուղղակի նայեք։ Սա որպես օրինակ, եւ upsell-ը, սա իմ ամենասիրածն է, ինչի համար, որովհետև լինում է, չէ, որ մարդիկ օրինակ մի բան են գնում, օրինակ ասենք ցանկացած e-commerce կայք մտնում եք, գնում եք, օրինակ պիցա եք առնում, հա, տակից առաջարկում է այս պիցայի հետ խորհուրդ ենք տալի, կամ սովորաբար մարդիկ այս պիցայի հետ գնում են, օրինակ ասենք հյութ, սալատ, չգիտեմ, ֆրի եւ այլն, չէ, ու համապատասխանաբար ինչ, հա, upsell, հա, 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 օքեյ, հա, ճիշտ է, ինձ, հա, իրականում այս cross-sell-ն ու upsell-ը, տեսեք, upsell-ը, երբ որ ձեր ունեցած վաճառքը, օրինակ ասենք, չգիտեմ, ձեր տարիֆնի պլանը ամսական 5000 է, բարձրացնում են ամսական 10000-ի, հա, սա, այսինքն դուք ավելի շատ փող եք սկսում վճարել, ավելի շատ եք այդ ապրանքից կամ ծառայությունից օգտվում, նույն ապրանքի, նույն կատեգորիայում, եւ cross-sell-ը, այդ երբ որ այլ ապրանքներ են, սենց այլ հարակից ապրանքներ են ձեզ առաջարկում, օրինակ, չգիտեմ, հեռախոս է կառնում, ձեզ առաջարկում են շատ էժան գնով, ինչ, շալվար է կառնում, կոշիկ են առաջարկում, պիցա է կառնում, ֆրի են առաջարկում, ես ամեն դեպքում պիցայի ֆրի կողմնակիցն եմ, էլի, պարոն Ասլանյան, ինչևից է, սենց հարակից ապրանքների վաճարկները, սրանք նույնպես այդ cross-sell-ը եւ upsell-ը, սրանք, հա, kebab cola, այո, այո, սրանք հենց այն լուծումներն են, որոնք որ տեխնիկապես հնարավորություն են տալիս, հիշում եք, որ խոսում էինք հաճախորդի lifetime value-ի մասին, այն փողը, որը որ հաճախորդի իր lifetime-ում, իր կյանքի ընթացքում, հա, product-ի կյանքի ընթացքում թողում է ձեզ, եւ համապատասխանաբար դրա շնորհիվ Գագիկ Ասլանյանն ո՞վ է, Արտակ Ասլանյանն է, ժորդ, Change Lab-ի տնորեն, Արտակ Ասլանյանը, գրել է Գագիկ Ասլանյանն է, չգիտեմ Գագիկ Ասլանյանն ո՞վ, ինչևից է, ինչևից է, մոտեցումը, հա, հա, լավ, իմացա, լավ, տեսեք, եւ ինչն է այս ամեն ինչի մեջ կարևորը, հա, այս ամեն ինչի մեջ ամենա, սենց ասած, կլյուչևոյը, ամենա հիմնարարը, որ նույնիսկ այս product-ների մատրիցայի դեպքում, նույնիսկ հաճախորդի հետ customer journey map-ի դեպքում, նույնիսկ ասենք այդ sales funnel-ի վաճառքի ծագարի, digital-ում վաճառքի ծագարի ձևավորման դեպքում մենք մի կարևոր բան ունենք, դա հաճախորդն է։ Եվ հին ու նոր հաճախորդներն իրարից ինչով են տարբերվում, հա, Snapchat-ի լոգոյի պես։ Իրանք տարբերվում են իրենց, ցենց ասած, թաղանթի հաստությամբ։ Այսինքն նախկինում, եթե հեշտ էր այդ թաղանթը ծակել ու ներս մտնել, հիմա ըստ էության շատ ավելի դժվար է, որ հաճախորդին իր ստատիկ կոնսիստենցիայից դուրս բերել, իր ստատիկ վիճակից դուրս բերել եւ դրդել գործողություններ, դրա համար մեր գործողությունները, մեր process-ները, մեր digital-ում, մեր լուծումները ըստ էության պետքա նաեւ որակապես փոխվեն եւ փոխվեն մոտեցումները, եթե նախկինում մենք մտածում էինք product related, այսինքն մենք մտածում էինք, օրինակ, այս ապրանքը ունեմ, այս ապրանքը ոնց վաճառեմ, հիմա մենք տենց չենք մտածում, մենք ունենք այս ապրանքը, մենք այս ապրանքի մասին ինչ որ մի պահ մոռանում ենք, եւ համապատասխանաբար հասկանում ենք մեր թիրախային լսարանն ո՞վ է, այդ թիրախային լսանը ինչ կարիք ունի, եւ այս ապրանքը փաթեթավորում ենք, հիշում եք, փաթեթավորման մասին ասացի,
այս ապրանքը փաթեթավորում ենք հաճախորդի կարիքների համահունչ, հաճախորդի կարիքների տակ։ Ես այդ օրինակը բերեցի, բայց երևի դուք դրան ուշադրություն չդարձրեցիք քյաբաբի հիպոթեզի ժամանակ։ Հիշում եք, որ ասացի, մենք քյաբաբը, օրինակ, շոֆերների քյաբաբը ինքը լինում ասենց հաստ, փոքր երեխու բարուրի նման, հա, մեջը լինում է կարտոշկա, ինչ որ թթու բան, ասենց մեծ։ Իսկ օրինակ ուսանողական քյաբաբը ինքը միսն է, ինքը ֆրին է, ինքը կեչուպն է առանց սոխի ու կանաչու, որը ու ամենակարևորը կեսը, կես պորցիան, հա, մեծ քյաբաբի կես պորցիան, ինչի համար, որովհետև օրինակ ասենք ամեն մեկի պահանջմունքները տարբեր է, վալորդին հետ ինքը սոխով ու կանաչով կուտի, բայց ուսանողը ինքը հլը պետքա գնա դասի ու ասենք, չգիտեմ, սոխի հոտով կամ մատամին կպած կանաչիով մի քիչ դժվար է, չէ՞։ Ես ինչի համար եմ այս օրինակները բերում, որովհետև ինքը շատ ցայտուն ներկայացնում է պրոցեսները։ Դրա համար ինտերնետում հաճախորդի հետ հարաբերությունները պետք է լինի շատ սերտ, շատ նուրբ եւ ամենակարևորը շատ թիրախային ու շատ նպատակաուղված, որպեսզի կարողանանք մենք այս հաստ մաշկը կարողանանք ծակենք եւ հաճախորդին հասցնենք մեր մեսիջը, մեր հաղորդագրությունը, որը որի շնորհիվ որ մենք կարողանանք վաճառել մեր ապրանքը մեր էլեկտրոնային հարթակներում, մեր վաճառող տեխնոլոգիաների միջոցով, որովհետեւ եթե օրինակ հաճախորդը մտել է խանութ եւ խանութում վաճառողը եկել է հաճախորդի դեմը կանգնել ու իրանց մեջ սկսվել է դիսկուրս, իրանք սկսել են քննարկում, իրանք սկսել են խոսել, այդ ժամանակ այդ հաճախորդին համոզելը ու հավանականությունը, որ եթե ինքը գումար ունի եւ ցանկություն ունի այդ ապրանքներից մեկ առնել, շատ ավելի հեշտ է այդ մարդուն տանել կոնվերսիայի գնման, հա, բայց ինտերնետում ցանկացած պահի մարդը կարող է վերևի աչանկյունից x-ով փագիեջը ու դուրս գա, վсё, դրանից հետո դու այդ մարդուն էլ չես տեսնում, այդ շատ կարևոր պահ է։ Հետևաբար ինտերնետը ունի տենց մի քանի կարևոր նրբություններ եւ արագությունն ու ժամանակ ու տեխնոլոգիաները ստիպում են, որպեսզի մարդիկ փորձեն շատ ավելի ինտենսիվ ու շատ ավելի տեխնոլոգիապես մոտենալ խնդիրներին։ Իրականում ես ոնց որ վերջի սլայդներ ու ամփոփումներ, հիմա ես կուզեմ, եթե հարցեր կան հարցերին, հարցերը գրեք, մինչև հարցերը գրեք, այնտեղ երեխեքից մեկ գրել էր բանի մասով, հա, որ դասընթացից առաջ Queen-ի համերգն էի դրել։ Իրականում փորձը ցույց է տալիս, որ եթե 17:00-ին ուղիղ սկսեի, մենք սկսեինք 30 հոգով, որովհետև սովորաբար սկզբից բոլորը ուշանում են, որովհետև տեխնիկական խնդիրներա, տեխնոլոգիական խնդիրներա, մինչև հիմա օրինակ, եթե չեմ սխալվում, մի քանի հոգու մոտ, օրինակ ասենք, մի քանի հոգու մոտ, օրինակ նույնիսկ ձայնագրությունն ուղարկվելու է։ Ձայնագրությունը, սենց ասեմ, ձայնագրությունը կուղարկեմ հետևյալ սկզբունքով։ Վեբինարից անմիջապես հետո ես հնարավորություն ունեմ նայելու, թե ով որքան ժամանակ է նայել ձայնագրությունը։ Համապատասխանաբար ինչ շատ հետաքրքիր բան առաջարկում պարոն Ասլանյանը, տեսեք, ասում է, եթե դուք չեքին լինեք, օրինակ ChangeLab-ում չեքին լինեք, համապատասխանաբար մենք նաև կհամեմատենք այդ չեքինների հետ, ոնց որ կնայենք նաև ձեր անցկացրած ժամանակը եւ այն մասնակիցներն, ովքեր որ իսկապես այդպես հետաքրքրված են եղել, ակտիվ են եղել, մեկնաբանություններում կոմենտներ են գրել, հարցեր են գրել, այդ մարդկանց հաստատ կուղարկենք, այն մնացածներին էլ կմտածենք ինչ պայմաններով կուղարկենք։ Ինչի՞ է մտածում, խնդիր կա, որ ուսանողներ կա, որ ասում են,
չեն կարողացել։ Դե էդի կնայենք։ Հայ իհարկե մի շարք բաներ հաշվի ենք առնելու, էլի ժող ստեղ հարցեր կային, ես մի հատ հետ գնամ, հարցերին անդրադառնամ։ Ձյանան հարցնում է, ինչպես գրանցվենք Change Lab-ում։ Աշխատանքային օրերին մարդ լինում է, դա թե Հա, տեսեք, ժողովուրդ, Change Lab-ը հեսա պարոն Ասլանյանն այդ հարցին կանդրադառնա, թե դեմ չեք։ Հա, հեսա մենք վրցենք, վերջացնենք, ես օրինակ ձեր Telegram էջում չկամ։ Ձյանա ջան, երեխեք, եկեք մի հատ sense մի բան պայմանավորվենք, էլի։ Մենք մարքետոլոգներ ենք, մենք ուզում ենք դիջիտալ հարթակներում խնդիրներ լուծել։ Այդ նշանակում է, մենք պետք է կարողանանք, օրինակ, ձևը գտնենք, թե ոնց ենք միանում Get Responsive webinar-ին, մենք չպետք է այդ հարցերը տանք։ Այդ հարցերի լուծումները արդեն լիքը տված է ու Google-ում կա։ Եթե մենք ինչ-որ մի հարթակում չկանք, նշանակում է այդ հարթակը մեր տեսադաշտից դուրս է, հետևաբար մենք այդ հարթակում ոչ մի ձև հարց չենք կարող լուծել։ Ես չգիտեմ, օրինակ, Ձյանա ջան, ինչի համար դուք Telegram խմբում չկաք, բայց եթե դուք մեյլը ստացել եք, ուրեմն դուք ստացել եք նաև Telegram խմբի հղումը։ Եթե Telegram խմբի հղումը ստացել եք, ուրեմն պետք է այնտեղ լինեք։ Եթե դուք Telegram չունեք, Telegram-ում չկաք, այդ իմ ասած երկրորդ հարցն է։ Հետևաբար շատ հավանական է ու հենց այդի հաշվի ենք առնելու, օրինակ ասենք, չգիտեմ, երկրորդ փուլի անցնելու դեպքում, որովհետև պարզ է, չէ՞, որ 50 հոգով միանգամից այդքան մարդու չեն կարողանա անհատապես բոլորի հետ աշխատել։ Իսկ մեր խնդիրն է, որպեսզի մենք անհատապես բոլորի հետ աշխատենք եւ կարողանանք, օրինակ, հաջորդ էտապում մենք օրինակ կայքերի նյութեր ենք գրելու, կայքերի CMS-ներին ենք ծանոթանալու, չեմ ասում, սոցիալական մեդիաներ ինքը այսօր ամենահեշտն է։ Այսօր ցանկացածտեղ հնարավոր է նաեւ Facebook-ում post անել սովորել, բայց օրինակ ինչի համար է, օրինակ Instagram-ով ուզում եք Facebook-ին կպնեք, ինքը չի ստացվում, ինչից է տենց լինում, ու այդ խնդիրը ոնց կարելի է լուծել, ու այդ խնդիրների լուծումների ուղղությունը որտեղ է թաքնված, այդտեղ իրականում շատ աշխատանք ունենք, որովհետև այդ չեն սովորացնում ոչ միտեղ, որովհետև էլի եմ ասում, զուտ տեխնիկապես էդի ոնց որ գնաք ուստին ասեք, Խադավիկին ասեք, դու ինձ ասա ուստա, թե օրինակ ասենք ոնց պետքա ես սարքեմ, որ մոտորիս մեքենայից մոտորիս ձեն չկա, ինքը կասի ախպեր մեքենան բեր, թող մոտըս փողը թող, ես կսարքեմ կտամ, քո գործը չի։ Շատերը ճանապարով էլ գնում են։ Մենք հիմա այդ խադավիկներն ենք լինելու, ովքեր որ այդ հարցը լուծելու են։ Մենք ոչ թե սովորական ստանդարտ լուծումների ճանապարով չենք գնալու։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի ի սկզբանե մենք ճիշտ ֆիքսենք մեր առաջ դրած խնդիրները։ Եթե հասարակ վեբինարին լոգին լինել կամ, չգիտեմ, ասենք, տեխնիկական խնդիրների առաջ մենք կանգ ենք առնում ու դա մեզ ստիպում է, որպեսզի մենք ինչ-որ կարճ ժամանակ անդրադառնանք այդ հարցերին, նշանակում է մենք դեռևս պատրաստ չենք այդ լուծումներին, մենք պատրաստ չենք այդ սուպերգերոյը լինելու, իսկ մեր խնդիրն է, որ մենք ունենանք սուպերգերոյներ, մենք պետք է ունենք սուպերգերոյների թիմ ստեղծենք ի վերջո, այդ կլինի 3 հոգի, 5 հոգի, 10 հոգի, թե 20 հոգի, թե 50 հոգի, բայց իրանք բոլորը պետքա լինեն, այս բոլորըս 3 ամիս հետո լինելու ենք սուպերգերոյներ, ովքեր որ դիջիտալ աշխարհում, եթե մի բան էլ չիմանան, ամեն դեպքում տեղն են իմանալու, թե որտեղից կարելի է դա իմանալ։ Ճիշտ ասացի, չէ՞։ Հա, քանակը կապ չունի, հենց այդ եմ ասում, այսինքն ստեղ նաև կներեք իհարկե 1000 ներողություն, ես չեմ ուզում ինչ-որ մեկին բան ասել, բայց նաև իստեստվինի ատբորա լինում որոշակի առումով, էլի, դրա համար մաքսիմում թողել ենք ձեր ազատության վրա ու ձեր ուղությունների վրա։ Ես օրինակ անընդհատ հաճախորդներին ուղարկում եմ նամակներ թարմացումների տեսքով, արդյոք դա չի կարող նեգատիվ ազդեցություն ունենալ հաճախորդի վերաբերմունքի վրա։ Հարցը Մերինա գրել, Մեր ջան, մինչ այդ հարցին պատասխանել մի քանի հետաքրքիր հարց, օրինակ ասենք, իսկ ինչ ոլորտ է, իսկ ովքեր են քո հաճախորդները, իսկ այդ հաճախորդներն արդյոք սպասում են այդ թարմացումներին, օրինակ, ասենք,
փորձը ցույց է տալիս, որ կանացի, օրինակ, ներքնազգեստի խանութի հաճախորդները, որոնք որ բաժանորդագրված են, իրանք նոր տեսական ու թարմացումներին սպասում են, ու իրանք ուզում է օրական 200 անգամ ուղարկես, իրանք 200 անգամ պատասխանել, այո, շատ լավ, աթույնա հրաշք եք դուք, բայց եթե օրինակ ասենք, չգիտեմ, այնպես product-ա, որը որ մենք մի անգամ օգտագործել ենք, օրինակ կամ հա, օրինակ իրավաբանական խորհրդատվություն, հա, մի անգամ մենք խնդիր ենք ունեցել օրինակ քաղաքապետարանի հետ, գնացել ենք իրավաբանական խորհրդատվություն, փողը տվել ենք, գրանցվել ենք այնտեղ, լավ, ամեն անգամ իրանք ինձ մեյլ ուղարկեն, ասեն, մենք ունենք նոր ծառայություն, օրինակ, հա, ասենք վերեք երկու բաժանում երրորդ անվճար, հա, այսինքն ըստ էության սա ուղղակի նաև կախված է հաճախորդից, հետևաբար էլ եմ ասում, պետք է հասկանալ հաճախորդին, թե այդ հաճախորդը ով է, ինքը ինչքան է ուզում այդ ապրանքի ու ծառայության մասին ինֆորմացիա ստանա ու ինչքանով է սպասում այդ ինֆորմացիան։ Եթե այդ մարդը սպասում է այդ ինֆորմացիան, եթե այդ մարդը ցանկություն ունի այդ ինֆորմացիա հետ առնչվել, իհարկե պետք է ուղարկել, որովհետև դա բան անելու բարձացնում է ոնց որ ձեր ճանաչելությունն ու տեսանելությունը։ Բավականին նա շուտով դասկաբացություն միացել ենք, մեր ներկայ աղաջանակը շարունակվում է, թե չէ, շորտ այդ կապի խափանվելու հետ գալու ժամանակը, իրականում եթե այնպես մի պահ թրթրացել է, դա ոչինչ, ժամանակի առումով գնելու համար, օրինակ հագուստի առումով օնլայն շոփինգ անելը այդ ժամանակ է պահանջում, ինչ կասեք այս մասին։ Հա, տեսեք, իրականում էլի պետքա գնալ հաճախորդի ուղությամբ, ով է հաճախորդը եւ ինչ է անում։ Եթե հաճախորդ օրինակ տնային տնտեսուհի է ու ինքը իր ամբողջ օրը տենց նուդնի անցկացնում է տունը, համապատասխանաբար այդ մարդու համար հագուստ գնելը նույնիսկ սենց ասեմ, ոնց է կատարվում, իրանք գնում են բրենդային խանութներ, հագուստն ընտրում են, այդ հագուստի օրինակ ասենք ռազմերը գնում են, վերցնում են, գնում են, փորձում են, նայում են իրանց վրա լավ է նստում, այդ հագուստը ֆիքսում են, նկարում են, գալիս են այդ բրենդային հագուստի խանութի կայքերում կամ իրանց affiliate կայքերում, ման են գալիս, այդ ապրանքը գտնում են, գինը գտնում են, համեմատում են, փորձում են նայեն, տեսնեն կա այդ ապրանքը թե չէ, եւ ի վերջո եթե կա կամ չկա եւ հասկանում են օրինակ խանութին նա էժան կամ եթե տարբերությունը շատ չնչին է 3 կամ 5000 դրամ է, իհարկե իրանք խանութից են առնում, բայց օրինակ մարդը բիզնեսմենը, որ ժամանակ չունի գնա խանութ, այնպես երկար բարակնայի, ինքը գիտի իր ռազմերը, ինքը գիտի իր նախընտրությունները, ինքը գիտի իր օրինակ ասենք չգիտեմ կոշիկ կամ հագուստը եւ մտնում է e-commerce կայք, նայում է իրան ինչա դուր գալիս, այդտեղից ինքը նախկինում փորձ ա ունեցած լինում գնելու, իր account-ը գրանցած է, ինքը խնայում է իր ժամանակը, գնում կատարում է, մոռանում է դրա մասին, 10-15 օր հետո, 20 օր հետո իրան զանգում են, ասում են, չգիտեմ, կամ SMS ա գալի կամ mail ա գալի, որ ձեր ապրանքը հասել է, օրինակ ասենք Globing-ի, այսինչ պայստ կամ այսինչ locker, ինքը դա դնում է որտեղ որ պետք է, ինքը գնում է այնտեղից վերցնում, այսինքն էլի այսինքն էլի ինքը գալիս է ու այդ հարցը լուծում է։ Գոհար Ավանեսյան հարցումա չեքին Instagram լինենք, թե միայն Facebook-ում, չեքին չունի, հա էլի, ես էլ էի ուզում ասել, որ չենչլապի Instagram չունի, դեռ չունի, որովհետև օրինակ կունենանք, պարոն Ասլանյան, լավ, պարոն Ասլանյանը չի ուզում, բայց կունենանք։ Իսկ ինչ կասեք Աջարաբեդ վարած մարքեթինգային քաղաքականության մասին ինտերնետում։ Սարգիս ջան, սենց ասեմ, ագրեսիվ ու սպրեդ մարքեթինգ են անում, տենց ցրող մարքեթինգ են անում, բոլոր հնարավոր հարթակներում սպրեդինգ են անում, տարածում են իրանց ինֆորմացիան, հետո մենք որ չենք լաբում հանդիպենք, ես քեզ իրանց շատ հետաքրքիր кейսերից էլ կասեմ 18+ կայքերի հետ կապված։ Ձանան ասում է չի եկել զուտ Telegram-ի էջը, եթե նամակն եկել է, նամակի մեջ է Telegram-ի էջի հղումը, չի կարա այնպես տարբերակ լինի, նախորդ նամակը, հղման նամակը չէ։ Միրոպե
Արևը գրել է հարց ու չեմ անում ինչ հարցի մասին է խոսքը, իսկ հնարավոր է ձայնագրությունն ուղարկեք Telegram-ի խմբին, ոչ հնարավոր չի։ Սկզբում նշեցիք, որ հիմա հարցերի հերթականությունը հետևյալն է, ով ինչ ինչպես, բայց չպետք է արդյոք հասկանանք ինչ ապրանք ենք վաճառելու, հետո նոր հասկանանք հաճախորդի սեգմենտը որն է, առանց հասկանալու ինչ ենք վաճառելու, չէ։ Մարիամ ջան, ես հենց նոր էտ էի բացատրում, այդ ձեր ասածը ինքը այն տարբերակն է, երբ որ դուք ապրանք ունեք, տանում եք, դնում եք խանութում, սպասում եք, որ հաճախորդը գա կամ փորձում եք խթանել, կամ օրինակ ասենք դնում եք քյավաբ եք արտադրում, կամ կարողանում եք օրինակ լավ տորտիկներ թխել, թխում եք ու ասում եք, ես ուզում եմ տորտիկներ թխել, բայց էլի դուք տորտիկներ թխեք, էլի տորտիկի ուղղությամբ մտածենք, բայց եկեք հասկանանք, օրինակ մարդիկ ինչի պահանջարկ ունեն, մարդիկ օրինակ պահանջարկ ունեն ինչ որ ֆրեշ բաների, եթե դուք թարմ նորությունների, եթե դուք օրինակ տորտիկ եք թխում, որը որ օրինակ ասենք կարաքով ու մեղրով տորտ, հա, այսօր քաղաքում կարաքով ու մեղրով տորտերի ասենք աստվածներ կան, այն մի հատ Տերյանի վրա մի հատ խանութ կա, այն անքնար է, ինչա չեմ էլ իմանում, ոչմ իրանք այդ մեղրով տորտի աստվածն է այդ կինը, ինքը տենց իրա փոքրիկ տենց խանութում, բայց քաղաքի ամենաթանկ եւ ամենահամով մեղրով տորտն է։ Այո, հիմա տեսեք, մոտեցումը հետևյալն է, քաղաքի այդ տորտիկն ենք, հա, ուզում ենք տորտիկ թխենք, բայց մենք նայում ենք, օրինակ շուկայում կա հետևյալը, ես այս վերջերս պատահաբար Instagram-ով տեսա, պատվիրել եմ, շատ ֆանտաստիկ էր, սպանախով տորտ, տորտ էր, որը որ թխելուց սպանախ էր օգտագործում, այդ նույն էջում նայեցի, sweet cake էր, ինչ էր, չեմ էլ հիշում, բանի, հենց Instagram-ով էլ համարը կար, զանգել են, պատվիրել են, բերել են, շատ համեղ, շատ հետաքրքիր համով, մեջը սպանախ էր, բլենդերով խփած, կանեփով չգիտեմ, բայց սպանախ, կանեփով ես չեմ գերը, այդ ուրախ էր անցնում, հետո թե, չէ, օրինակ կար նաև բազուկով տորտուկ, հաստատ տեսած կլինեք, սենց կարմիր, խմորը կարմիր է, հա, իրան խմորի հետ նաև բազուկ են խառնում, այսինքն հասկանաք հաճախորդները ինչ կուզեն, եւ եթե դուք մտնում եք տենց շատ կոնկուրենտի նիշա, դա ձեր համար խնդիր է առաջացնելու, դրա համար պետք է սկզբից հասկանալով հաճախորդը եւ ըստ դրա գնալ, առհասարակ ձեր մոտ առաջին եւ արձանից հետարքի եւ հետաքրքրի դիասն շնորհակալություն ստացան, բայց թված հարցեր, շնորհակալություն, հարց ասացիք, որ պիտի թիրախային հարվածներ հասցնենք, բայց թիրախային խմբի մեծ հատվածներից հաճախորդներին առանձին շրջանակների թիրախարման կարիք չկա, իհարկե կարիք կա, այո, թիրախային հարվածներ հասցնելու համար շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այդ ընդհանուր խմբից առանձնացնել առանձին խմբերի, ենթախմբերի, ենթախմբերի, ու այստեղ շատ կարևոր է, ես եկեք մի հատ օրինակ բերեմ, հա, օրինակ Apple ընկերությունը, ինքը արտադրում է iPhone, ինքը արտադրում է MacBook Pro, MacBook Air, օրինակ, երեքն էլ տեխնիկա, երեքն էլ Apple տեխնիկա են, բայց օրինակ iPhone-ի օգտագործողը այլ մարդ է, MacBook-ի օգտագործողն այլ մարդ է եւ չգիտեմ MacBook Pro-ի օգտագործողն այլ մարդ է, MacBook Air-ի օգտագործողն այլ մարդ է։ MacBook Pro-ն օրինակ օգտագործում են ծրագրավորողները, դիզայներները, այն մարդիկ, ովքեր ուզում են կրուտոյ Երևան, բիզնեսմենները, հա, իսկ MacBook Air-ը օգտագործում են օրինակ պրակտիկները, աչոնիկները, ուսանողները, որովհետև ինքը բյուջետային է նաև եւ հեշտ է, ասենց ասենք դնում են առաջ ոնց է գրքեր դնում էին փորի մեջ կամ այս գոտիկի տակ հետևից, տենց գնում էին դասի, ես տենց գնացել եմ էլի դասի, հիմա տենց MacBook-ն են դնում մեջքին, գնում են դասի, այսինքն պետք է հասկանալ, օրինակ ասենք այդ պրոդուկտը, ապրանքը, ծառայությունը, այդ նույն թիրախային լսանը, որ վաճառում ես, այդ նույն թիրախային լսանը ինչի խնդիր ունի, ոնց կարաս իր այդ հարցը փակես, ու համապատասխանաբար այդ ենթա կատեգորիան վերում կպցնում ես դրան, ու ըստ դրա ես դու առաջ գնում, տեխնիկապես մոտեցումը հետևյալն է, որ
այդ ամեն ինչը բանով գործիքակազմով հնարավոր է անել։ Օրինակ, տեսեք, ես ձեզ ես մի բան ասեմ, շատ հասարակ օրինակ, ինձ թվում է դրանից հետո արդեն ձեր մոտ այդ հարցի պատճառ, այդ հարցին խնդիր չի առաջանա։ Օրինակ, մենք մի հատ օրինակ բլոգում վաճառում ենք հագուստ, հա, եւ մենք բլոգում դնում ենք մի հատ նյութ, օրինակ, այս տարվա լավագույն 30 տրենդերը, հա, հագուստի 30 չէ, օրինակ 3 հիմնական տրենդերը կամ 3 հիմնական բրենդերը, որոնք որ տրենդային են լինելու։ Մի հատ բլոգ նյութ ենք դնում ու գրում ենք Armani, Gucci եւ ինչ որ բանի մասին, օրինակ Dolce Gabbana-ի մասին, օրինակ, բրենդերի։ Այդ ամեն, այդ նյութի մեջ այդ ամեն բրենդի անունը լինում է կլիկաբելնի, որտեղ կլիկ են անում, անցում է կատարվում Gucci նոր հավաքածուի էջ, կլիկ են անում, անցում է Dolce Gabbana-ի նոր հավաքածուի էջ, կլիկ են անում, գնում է այն մեկ ինչ ասացի, Armani-ի նոր հավաքածուի էջ, Facebook-ի pixel-ը կամ Google-ի tag manager-ը track-ը անում, ով է գնացել այդ էջեր, եւ մենք գովազդ ենք միացնում մարդկանց վրա, ու օրինակ 100,000 լսարան ուղարկում ենք, քշում ենք տրաֆիկը դեպի այդ մեր կայքի վրա, հա, այդ 100,000-ից օրինակ 30,000-ը կարդում են մինչև վերջ, ոչ մի բանի վրա կլիկ չեն անում, դուրս են գալի, 30,000-ը հենց սկզբից են, ես բացում են, տենում են նյութը, ասում են, ես է վիդեո էի սպասում, թողում դուրս են գալի, եւ այն 40,000-ն է կարդում են մինչև վերջ, ու ինչ որ մի լինքի վրա կլիկ են անում, օրինակ կլիկ են անում Armani-ի վրա ու գնում են Armani-ի վրա, մենք track են գարել, ով է գնացել Armani-ի էջ, այն մարդով, որ գնացել է Armani-ի էջ, այդ մարդկանց ցույց ենք տալի Armani-ի գովազդը, ասում ենք գնեք Armani-ի հագուստը, օրինակ ասենք, չգիտեմ, նոր բանը, նոր հավաքածուն, ինձ ասում են, որ մենք մեր ժամանակի շատ ենք անցել, բայց այս շատ կարևոր փաստ է, մենք տեխնիկապես հնարավորություն ունենք գովազդ միացնելու այն մարդկանց վրա, ովքեր գնացել են կայք, բայց գնացել են կայքի կոնկրետ էջ, Armani-ի էջը, ու այդ մարդկանց, երբ որ Armani-ի գովազդ ցույց տանք, մենք նեղ սեգմենտացիա ենք անում, նեղ սեգմենտավորում ենք ու շատ նեղ կարողանում ենք, այդ մարդը Armani-ի էջ է գնացել, ուրեմն ավելի շատ հետաքրքրված է Armani-ով, կապչուն ինքը գնորդ է, թե չէ, բայց հետաքրքրված է, այդ մարդուն մի անգամ էլ ենք մենք գովազդով հիշեցնում, եթե ինքը ոչ մի բան չարեց, գործողություն չարեց, երկրորդ անգամ ենք հիշեցնում, երրորդ անգամ ենք հիշեցնում, որոշակի ժամանակ հետո, օրինակ, դնում ենք 10% զեղչի կուպոն Armani-ի նոր տեսականու վրա, ու համապատասխանաբար արդեն էդ էլ ոնց որ տրիգերը, որ այդ մարդը մի անգամ եւս գնա մեր Armani-ի կայքի էջ, Armani-ի էջ, մեր կայքի, որտեղից որ օրինակ ասենք գնում կկատարի։ Էլի տենց լիքը տեխնոլոգիաներ կան, որոնց միջոցով մենք հնարավորություն ունենք, օրինակ մեծ լսանը սեգմենտավորել, այդ փոքր սեգմենտի վրա արդեն իր behavior flow, այդ հաճախորդի customer journey map-ի միջոցով հասկանալով, թե ինքը ով է, որտեղից է եկել, ինչ խնդիր ունի, այդ խնդիրների լուծումը առաջ արկել արդեն մեր պլատֆորմով։ Իրականում ինքը թվում է, թե սենց շատ վերացական բան է, բայց ինքը շատ պրակտիկա, որովհետև տեխնոլոգիական լուծումները հնարավորություն են տալի այդ հարցը լուծել։ Հուսով եմ, Արև ջան, այդ հարցը պատասխանեցի։ Իսկ եթե մեր թիրախա կոնկրետ նիշա է, օրինակ, էլի պետք է հնարավորներ շրջանակը փոքրացնենք, թե արդյոք այդ խմբի վրա հենց աշխատենք։ Ինեսա ջան, այս հարցին ուղղակիորեն չեմ կարող պատասխանել, որովհետև դա ուղղակիորեն կապված է, օրինակ, նույն այդ նիշայից, նույն նեղ նիշայից, որովհետև միշտ այդ նիշան խնդիր ունի էլի մեծացնելու, մասշտաբայնացնելու, այդ նիշան, օրինակ ասենք 10,000 մարդը, դու անդադ այդ 10,000 մարդու վրա չես կարող աշխատես, պետք է նոր մարդիկ բերես, ուստեղ արդեն առաջա գալի են, հիշում եք, low hanging fruit եւ high hanging fruit, այսինքն դու այն մարդկանց, ովքեր այդ նիշայի հետ կապ չունեն, այդ մարդկանց պետք է սովորացնես ու իջացնես նիշային բիզնեսի նիշա, որ իրանք քեզնից գնում կատարեն։ Իսկ հարց ունեմ, կարող է մարքետոլոգը Հայաստանում ֆրիլանսեր լինի, հնարավոր է, որ կարող է, հնարավոր է, որ չի կարող, այո, կարող է, ինչի՞ չէ, իսկ ինչ կասեք, օրինակ ապահովագրական ընկերությունների գովազդի ժամանակ ասում են, որ վերահսկում է կենտրոնական բանկից, որ ըստության կապ չունի իրենց ծառայության որակի, ժողովրդեսի ֆինանսական վերահսկողության մասին, այսինքն եթե իրանք փողը չտվեցին, հա, եթե իրանք փողը չտվեցին, դու պալուբում ֆինանսական հաշտարես դիմելու, ֆինանսական հաշտարը
կենտրոնական բանկի ոնց որ սենց ասած վերահսկող կառույցներից է, տենց մոտեցումներ է, էլի անապես կսպասենք Change Lab-ի Instagram-ին, տես պետք է գրածի մոտեցում ցուցաբերել յուրաքանչյուր բիզնեսը, շնորհակալություն շնորհակալություն, որ ինչ-որ բան սրճանելուց, օրինակ նոթբուք, որ ժամանակած նման գովազդեն հանդիպում սոցցանցերում Facebook, Instagram։ Սոնա ջան, ես ֆիքսեցի դա հենց այդ retargeting-ն է իմ ասած, որը տեխնոլոգիական լուծում է, եթե դուք ֆիքսել եք, որ մի անգամ օրինակ գնում եք Amazon, eBay, չգիտեմ, ինչ որ նման տիպի պլատֆորմներ, նույնիսկ Farfetch, վստահորեն ձեզ հետո այդ Farfetch-ի գովազդները, նույնիսկ այն product-ները, որոնք որ հենց կան այդ հարթակում, հենց այդ product-ների քարտերով ձեզ գովազդա բերում։ Լավ, Ժողջ ջան, իրականում շատ ծավալուն եղավ այս ամեն ինչը, վստահեմ որոշակի օգտակարություն եղավ, և շնորհակալ եմ ձեզանից, ամենակարևորը, որ լոլիկներով չքարկոծեցիք, ես շատ եմ սիրում ես նկարը։ Ինչ